բարև ձեզ եսա կմիանամ, շուտով, մեկ վարկյան։ Մի հատ մյուս էջերիս էլ տնամ, և անմիջապես կմիանամ։ Վիվալդիի հրաշալի հնչյունները։ Բարև ձեզ, ողջույններ։ Այսօր երևի ավելի շատ կխոսենք հետաքրքիր ուրեմն իրավական գործընթացների մասին, նորմալ երկրներում, սովորաբար այդ երկրները շատ փողոց փակողներ, փողոց փակածներ անվանում են նորմալ երկրներ, այդ նորմալ երկրներում քաղաքական գործընթացները իրենք իրավական գործընթացներից անկախ ձևով չեն անցնում և իրավական գործընթաց ասելով նկատի չենք ունենում թատրոնային բեմականացված բռնոցի բաց թողոցի, տուգանոցի, պատժոցի, ասֆալտին փռոցի, բերենք նստացնենք, բերենք սրան վախացնենք, սրան այս անենք, սրա գլխին այս սարքենք, դա չի։ Այսօր ես ինձ մեծ հաճույքով խոսելու եմ շատ լավ մի որոշման մասին, ինչպես նաև անդրադառնալու եմ միեդի ներկայացրած որոշակի վերծանումների մասին, Սահմանադրական դատարանի դատավորների գործով, որոնք ամենևին էլ նախկին չեն այդ դատավորները, որպեսզի որքան կարելի է ավելի սևեռված ձևով մենք կարողանանք ընկալել, թացը չորից տարբերել և հասկանալ, որ փողոց փակելով չի ամեն ինչ։ Ցավոք սրտի Վիվալդիին պետք է անջատեմ։ Anyway, չեմ սիրում, որ տենց բան է էլի լինում, երաժշտությունը կեսից ընդհատվում է։ Ուրեմն Ալեքսանդր Ազարյան դատավորի անունը գերազանց գիտեք և մենք ականատես եղանք, որ արդեն 2 տարուց ավել է, բոլոր այն դատավորները, որոնք ոչ են ասում Փաշինյանին, հանկարծ գտնվում են ինչ-որ հետապնդման ներքո, հանկարծ իրանք սենց վատն են, իրանք չգիտեմ ինչն են, սենց անընդհատ իրանց հետևից հետապնդումներ է իրականացվում և այլն և այլն, ինձ այստեղ ուզում կարդալ վերնագիր, Բարձրագույն դատական խորհուրդը մերժեց արդարադատության նախարարի միջնորդությունը Ալեքսանդր Ազարյանին կարգապահական վարույթի ենթարկելու վերաբերյալ։ Ալեքսանդր Ազարյանը եզակի դատավորներից է Հայաստանի Հանրապետությունում, որին ցանկացած նորմալ պետության նորմալ ղեկավար պետք է սենց, չգիտեմ, էլի ամեն միջոց ձեռնարկեր, որպեսզի տվյալ բարձր վարկանիշ ունեցող դատավորի հասցեին, որևէ կեղծ չշպրտվի։ Ու քանի որ ապրում եք դուք Կոկոլի Հայաստանում, Նիկոլյան Հայաստանում, որտեղ օքեյ է վարկաբեկել դատավորներին, որտեղ օքեյ է դուրս գալու ասել, որ դատարանների մուտքերը ելք ու մուտքը արգելափակում ենք, որտեղ օքեյ է ասել, ինձ որևէ դատավոր չկա, որ կարա ոչ ասի, որտեղ իր իսկ օրոք աշխատող ՀԿՑ-ի պետը և ԱԱԾ-ի պետը իրար հետ ունեն գաղտնալուսումներ և այլն, որտեղ իրենք խոսում են, որ այս ինչին կբռնեն, այն ինչի դեմ, չգիտեմ, այս ինչ միջնորդությամբ կալանքը կօգտագործեն որպես խափանման միջոց, այս մյուսին կբռնեն, որպես վկա են կանչել, այդ վկան կվերածեն մեղադրյալի, այդ մեղադրյալին կնստեցնեն ինչ-որ միտեղ 2 շաբաթ կնստի կխելոքանա եսի մինչեր կպատմի այս կոմենկոմ, ու մենք ունենք եզակի լավ վարկանիշ ունեցող դատավորներ, որոնք բնականաբար այդ վակխանալիային կողմ չեն լինելու և լավ էլ ոչ են ասելու և լավ էլ պորտատեղադրելու են որոշ կերպարների, որովհետև դատական իշխանությունը ինքը անկախ իշխանության թև է և որևէ գործադիր կամ օրենսդիր չի կարող իրանց վրա երթի ենթարկել Եվ ես անընդհատ շեշտել եմ նշել եմ գրեթե բոլոր իմ լայվերում, որ դատաիրավական համակարգի բարեփոխումների ընթացքը
Հայաստանում սովորաբար ավելի բարձր գնահատականի է ենթարկվել ամբողջ այդ խորհրդային տարածքում եւ մենք ունենք խնդիրներ ունեցող դատական համակարգ ունենալով հանդերձ մենք ունենք կոնկրետ էվոլյուցիոն ճանապարհ, որը բարձր գնահատականի է արժանանալիս եղել եվրոպական մարմինների կողմից, նույն ԵՏՄ մարմինների կողմից, որքանով որ դա հարիր է։ Եվ շատ զարմանալի էր, որ Ալեքսանդր Ազարյանի դեմ այդ տենց էլ ինչ-որ տենց տղայական ոճով, հեսա մենք իրան սենց կանենք, ինչ-որ 29 տարեկան լակոտ, ինչ-որ այդ արդարադատության նախարար, սորոսական կանտորաներով անցած, մի լակոտ, որը հայց գրել չգիտի, այսինքն որի ներկայացրած, որի կազմած ներկայացրած հայցը դատարանը մերժում հետ է ուղարկում, որովհետև հայցը գրագետ եւ ճշգրիտ ձևով օրենքի տառի համաձայն չի կազմվել, այ ինքը վարչական վարույթի գործընթաց է սկսում, օգտվելով ինչ-որ տենց ՀՔՑ-ի պետի լայն հնարավորություններից, նաև որովհետև այդ ՀՔՑ-ի պետը ինչ-որ տենց ես չգիտեմ էլ ինչ-որ տենց ինքը տենց մեծացել երևի աբիժնիկ է դարձել, ինքը տենց աբիժնիկ հայտարարություններ բաներ է եղել, հա։ Ամբողջ խնդիրը այն է, որ անկախ դատաիրավական համակարգ, անկախ դատական համակարգ նշանակում է, որ ոչ ոք իրավունք չունի անձնավորված ձևով դատավորների դեմ իրականացնի որևէ արշավ վարկաբեկի դատավորի անձը իրենց հասցեին ասի այն ամեն ինչ որ գալիս է իրենց մտքին եւ մենք ականատես ենք եղել դատական համակարգի իմенно դատավորների դեմ Թավշյա իշխանությունների աբսոլյուտ վակխանալիա, որտեղ հիշեք, դատաիրավական համակարգը դա այն համակարգն է, որտեղ անընդհատ սորոսական տրոյական ձին իր հիմար վեթինգային գաղափարախոսությամբ ուզում է գախցկվի, Թավշյա իշխանության առաջին օրերին, երբ որ իրենք դեռ նոր են գործադիրն ու օրենսդիրը գրավել, իրենք ներս էին բերել մեր երկիր, ուրիշ երկրներից, ասենք Ֆիլիպինների, Ալբանիայի հետ աշխատած ինչ-որ փորձագետների, որոնք սորոսական կազմակերպությունների հետ են աշխատել, օտար մարդիկ, հա, եկել են մեր Աֆրիկական Banana Republic, բանանայի, այսպես բանանի հանրապետություն, որպեսի մեզ պատմեն, թե մենք ինչ ենք սենց ոնց պետքա վեթինգ անենք, վեթինգը կարևոր է, դրա հետ միասին արհեստականորեն զարգացում են այսպես կոչված սահմանադրական դատարանի ճգնաժամը եւ այդ գործընթացները, որոնցով իրանք ցանկանում են դատական իշխանությունը զավթել, հիշեք, Թավիշը սահմանադրական կարգի խախտումամբ իշխանազավթում է իրականացրել, հետո բռնագրավել է օրենսդիրը բռնագրավելու հաշվին բռնագրավել է գործադիրը ու ուզում է նաև բռնագրավի երրորդ դատաիրավական համակարգը այսինքն ինքը այդ վեթինգի սահմանադրական դատանի ճգնաժամի գաղափարախոսությունը առաջ է տանում ոչ թե օբյեկտիվ անհրաժեշտության պայմաններից ելնելով, այլ որովհետև իր քեֆին այդպես է փչել Իր քեֆին փչելա, որ չպետք է դատավորները լինեն, որ իրան ասում են ոչ, որովհետև իր տերերի խելքին փչել է, որ Հայաստանը պետք է վերածվի հերթական Խախլանդիայի։ Իրենք պետք է վերածեն Հայաստանը քաոսի, իրենք պետք է սրեն քաղաքացիական պատերազմը։ Մենք ականատես ենք եղել Ուկրաինայի դեպքում, երբ որ ծայրահեղականներ Pravый sector, այսինքն ասենք Սորոսի ծռերի թաց երազանքներ այս դեպքում, հա, ինչպիսին կլինեին։ Pravый sector-ը զինյալներով մտնում էր դատարաններ, մտնում էր դատախազություններ, դնում էր ավտոմատ զենքերը դատավորների սեղանին, փողը ուղղված դատավորների դեմ ու իրենց պարտադրում էր, որպեսզի իրենք կայացնեին որոշումներ, որոնք բխում են այն ղեկավարի քիմքից, որը այսօր պետք է դատավարության ենթակա լինի այսօրվա Ուկրաինայում արդեն։ Այսինքն Ես ես ներկայացնում եմ կատարյալ քաոսի բեմականացումը գունավոր հեղափոխության տրամաբանության շրջանակներում։ Ոչ թե Թավշյա, Սիրո, ոչ բռնի համերաշխության բլա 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 հեղափոխության, այլ տուպը այլ պետությունների գեոքաղաքական շահերից բխող գունավոր հեղափոխության տրամաբանությունից ելնելով իրենց պետք չեն հայրենանվեր պետականամետ ԱԱՑ աշխատակիցներ, իրենց պետք չեն հայրենանվեր պետականամետ դատաերևական համակարգի աշխատողներ։ Եվ ինչպես որ ՀՀԿ-ին մյուս կուսակցություններին թիրախավորելու դեպքում իրենցով արեցին կեղտոտներին, իսկ մաքուրներին անընդհատ վարկաբեկում էին, դագաղների, չգիտեմ, սև լենտաների, չգիտեմ, ծաղկեպսակների շոուի են կազմակերպում, դատավորների դեպքում
Իրենք անպայման ցանկանում են այդ արհեստական օրակարգով, քանի որ իրենց չստացվեց արյունով հեղափոխություն անել, եւ դա իշխանությունը Թավիշին հանձնող իշխանության շնորհիվ է եղել, որովհետեւ Նիկոլը մարտի 1-ի 10-ով չի կա, ինքը միակ փորձը իր ամբողջ կյանքի երբևէ, դա փողոցում քաոս ստեղծելն է, մարդկանց պարակտելն է, իրար դեմ հանելն է, եւ հետո այդ պարակտումից օգտվելն է։ Եվ նա այդ դա է իր սնունդը, եթե ինքը քիշնիկ է, ինքը գիշատիչ է, դա է իր սնունդը։ Ինքը ուրիշ ոչ մի ձևով, ֆորմատով, չգիտի պետական կառուցողականության, կոնստրուկտիվիզմի, չգիտեմ կոնսոլիդացիայի, որևէ հիմունքների փաստացի դե ֆակտո, որևէ իրանցած ճանապարհի հատվածով չի տիրապետում եւ վերջ։ Եվ այս խնդրով է, որ ինքը ստանալով խաղաղ պայմաններում իշխանություն, մինչև հիմա այդ իր այդ ներվոզ ու չգիտեմ կլաուզնիկ վիճակներում, չգիտի ինչ անի, մեկ վարքյան, okay. Չգիտի ինչ անի, որ դատաիրավական համակարգին, այսպես ասած, կոդրի, ինքը չունի այդ պատճառը, ինքը չունի նիբեսնայ սոտնյա, ինքը չունի ամերիկյան ուրեմն հատուկ ծրագրերով հետախուզության իրաց ծառայությունը, տարբեր երկրներում, ես Ուկրաինայում եմ վստահ այդպես է եղել, որ խորանք մարտի 1-ում էլ այդպես իրանց ձեռքը խառը կլինի, Իրաքում վերջերս, ցույցերի ժամանակ եւ այլն, շատ նորմալ է, որ ինչ որ անհայտ ցակմամ, անհայտ ուղությունից հայտնված սնայպերներ կամ տասովչիկներ ամբողջի մեջ մեծ բախումներ են ստեղծում արհեստական եւ ստանում են զոհեր 100 հոգի, 300 հոգի, Հայաստանի դեպքում 10, այնտեղ չգիտեմ 30, այնտեղ չգիտեմ սենց, որպեսի հետո կոնսոլիդացիան անհնար լինի։ Ինքը դա չկարողացավ ստանալ։ Եթե այդպիսի դեպք եղած լիներ, ինքը դատաիրավական համակարգը պետք է տաներ ճնշումների ճանապարհով, բայց ինքը փորձեց մանիպուլացնել, կարելի ասել ստիպված եղավ, ցավով եմ սա ասում, որովհետև այնտեղ մարտի 1-ի զոհերի խնդիրը կա, շուր տալ, կծմցել, չգիտեմ ինչեր անել, ամբողջ ուրեմն ֆեյքերի, սորոսական կազմակերպությունների, ամերիկյան դեսպանատան ծրագրերի կողմից մինչև հիմա ֆինանսավորվող Չակերտավոր լրատվական միջոցների ճանապարհով են ազատություն, չմոները в общем, Civilnet-ը, ես իմ գրողուսև ցավա Factor TV-ը, անդադ ռասկրուտկա անել, որ իբր թե Ռոբերտ Քոչարյանի դեմ կատարվող հետապնդումը քաղաքական, իբրև թե մարտի 1-ի զոհերի վրիժառության եւ չգիտեմ ինչի, այնտեղ էլ կալբասնելի գցեց, էլ բոտոքս մարիներ գրողուսև ցավ ասես չգցեց, հա? Բայց այստեղ կար դատավոր նստած, որը ասաց թատրոնը մենք չենք ուրեմն բան անելու, հա, մենք չենք հանդուրժելու։ Կալանքը որպես խափանման միջոց օգտագործելու դեմ հանդես եկավ նախ եւ առաջ Ալեքսանդր Ազարյանը եւ հետո հաջորդ դատավորներ, որոնք Նիկոլի Քիմքից ելնելով չեն առաջնորդվում, բացի Դանի Բեկյան Աննայից, որի քիթ ինչ-որ տենց տարօրինակ process-ների ենթարկվեց այդ գործընթացում, ինքը անընդհատ թիրախավորում էր դատավորներին, անձամբ այս բոլոր ֆեյքերին ճանապարհելով այդ անձանց դեմ, վերջերս նույնիսկ Ծառուկյանի գործով Արսեն Նիկողոսյանի դեմ, իրենց ընտանիքի անդամների դեմ, իրենց անվան հետ կապված, ինչպես նույն բանը արեց Հրեր Թովմասյանի դեմ եւ Սահմանադրական դատարանի այլ դատավորների դեմ եւ չգիտես ինչու այդ իր կլաուզնիկ ու բավականին գավառամիտ հալով իրան թված, որ հասկանում եք, քանի որ այդ ուկրաինական սցենարը Հայաստանում իսկապես տեղի չունեցավ, Եվրոմիությունը եւ եվրոպական մարմինները չեն կարող այս տխմարի, այն որ ժնմանշպասի ժուղ մուրացկանությամբ գնում էր ԵԽԽՎ-ի ամբիոնից, ՄԱԿ-ի ամբիոնից, Մյունխենի անվտանգության կոնֆերանսի ժամանակ իրեն ընձեռված հնարավորությունը, որպեսի հանդիպի գրեթե ամբողջ Եվրոմիության անդամ երկրների առաջին թիվ 1 ղեկավարների հետ, վարչապետների հետ, նախագահների հետ, փոխարենը մեր երկրի անվտանգության խնդիրներ, Արցախի լոբինգով զբաղվեր, ինքը բոլորից փող էր մուրում, ասում էր փող տվեք վեթինգ անեմ, փող տվեք դատավորներին էս անեմ, դատավորներին են անեմ, ես լավ տղա եմ, ես բաց ձեռներով, չգիտեմ ինչ գրողուսև ցավ եմ արել,
Հիմա ես այս բաները սենց արել եմ, ես դիմոկրատ եմ, ես Գանդի եմ, բայց այս հին չարերը նախկինները եւ այս դատավորները ինձ թույլ չեն տալիս, որ ես ամբողջովին իրականացնեմ այս կամ այն գործընթացը, բլա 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 բլա, այսինքն շարում էր, բայց այդ կառույցները եւ մարմինները չեն կարող իրեն ոչ մեկ բան տալ։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունը 30 տարիների իր անկախության գործընթացում շատ ցավալի երկու պատերազմներով շրջափակված լինելով սահմանների 83%-ով Արցախյան հիմնախնդրի չլուծված լինելով Լևոնի պատճառով այդ ամենով հանդերձ տնտեսական ու գլոբալ տնտեսական ճգնաժամը անցնելով հանդերձ ինքը միշտ ունեցել է շատ ավելի լավ վարկանիշ մենք ունեցել ենք արդարադատության նախարարության դատաիրավական մարմնի որոշակի կոնտինգենտ այնտեղ աշխատող մեր հայրենակիցների որոնք միջպետական համաձայնությունների հիման վրա անցել են վերապատրաստումներ, անցել են որոշակի սահմանադրական իրավունքի զարգացման փուլեր, դրանց հիման վրա անցկացրել են որոշակի իրավական զարգացման փուլեր, որոնց մասին կերազեին այլ հետխորհրդային երկրի սոցիալիստական նախկին բլոկի երկրների որոշակի դատաիրավական մարմիններ, հա? Այսինքն մենք ունենք այնպիսի հրաշալի բազա իրավագետների, իրավաբանների, դատավորների, որոնք որոշակի ճանաչում, որոշակի կրեդո ունեն նշածս մարմիններում, այսինքն եթե դու ԵԽԽՎ-ում ունեցել ես Արփինե Հովհաննիսյանի հետ որևէ համագործակցություն, դու քաղաքական գործիչ ես եվրոպացի, քեզ համար շատ դժվար է Երբ որ քո արչև գալիս է ինչ-որ Նիկոլ ու ինքը ուզում է համոզի, որ Արփինեն սենց չի նենցա, այդ մարդը չի կարող ընդունել Նիկոլին, որպես ինչ-որ տես լուրջ մեկը, որ ինչ-որ լուրջ խնդիր է ներկայացնում։ Եվ եվրոպական մարմինները եւ կառույցները շատ դիվանագիտական ձևով այնուամենայնիվ ցրել են Նիկոլին իրանց վրայից։ Ցրել են, որովհետեւ այն ինչ որ ինքը ներկայացնում է, չունի լեգիտիմ, իր սիրած բառը օգտագործեմ, չունի լեգիտիմ հիմնավորում, չկա այն հիմնավորումը, որ ասի այո, Ալեքսանդր Ազարյանը բոբոյա, որը աշխատում է ռոբասերժական, չգիտեմ ինչերի էս կոմենկոմ ու դու չես կարող որպես պետության ղեկավար գնաս ուրիշին ասես արիմ դատաիրավական համակարգը սենց արա, նենց արա, ձև տաս, որ դու Վրաստան ես կամ ձև տաս, որ դու Ուկրաինա ես, հա, որտեվ իրանց ամբողջ հույսը ես արդեն վերջում կանդրադառնում, այդ Ռուսաստանի քանդվելն է, բզիկ լինելն է, որ իրան թվում էր տենց 90-ականների ոճի մեջ, ԽՍՀՄ-ի փլուզման ոճի մեջ, ինչպես որ Լևոնին են այդպես ձեռքերի վրա փշի արել, հա, լկստացրել են, սովորաբար գունավոր հեղափոխություններից հետո առաջին լիդերներին, տենց լկստացնում գդիկ-մտիկ են տալիս, կանֆետ-մանֆետ են տալիս, պեյչենի բան, հա, Այտենց, բայց իրա ժամանակով ես կրկնել եմ բազում անգամներ, կոկոլից վրա պեչենին պրծել է, փողը պրծել է, չկա, որովհետև ամբողջ մերձավոր արևելյան գեոքաղաքական խաղերի քարտեզն է փոխվել այնպես, որ Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը գործում են այնպիսի ռազմադիվանագիտական եւ քաղաքական կոնգլոմերատով, ֆինանսական հուժկու ուժի կոնգլոմերատով, որը օրինակ չկար այդ լիխիե 90-է, հա, այդ կոնֆուզի ժամանակաշրջանում Այլ է աշխարհի գեոքաղաքականությունը եւ Նիկոլը գեոքաղաքականության առումով ամբողջապես բոբիկ լինելով բնականաբար չի կարողացել ճիշտ գնահատել իրավիճակը եւ ամերիկյան դեսպանատան հատկապես ուրեմն լապշան, որը կախել են իր իրականոջ ականջներին, ինքը հալած յուղի տեղը ընդունել, ինքը եւ նաեւ իր սորոսական արդարադատության նախարարը եւ այտենց nearly սորոսական ՀԿՑ-ի պետը, որի մասին ժամանակին տենց լավ կարծիք ունեի, ես դեռ տենց իր մարդկային որակներին դժվարությամբ եմ ընդունում, որ ինքը անում է այն, ինչ որ անում է ու անում է, ասենք, Ալեքսանդր Ազարյանի դեմ։ Ես հենց ասում եմ, էլի, երազում եմ այտենց մի օր գա ու պարզվի, որ ինքը ոչ միայն ինքը շատ շատերը այդպիսին չեն։ Որովհետև որքան էլ իրենք ունենան որոշակի մոտիվացիաներ, շարժառիթներ, որ այո, պետք է այսինչը այսպես լիներ, այսպես հասցեագրվեր եւ այլն, դրանք իրականացնելու միակ ճանապարհը դա իրավական ճանապարհն է, երբ որ դու անցնում ես, հատում ես իրավական ճանապարհի Ռուբիկոնը, դու ամբողջովին ընդգրկվում ես, դու համարյա որպես կամավոր արձանագրվում ես Նիկոլի վակխանալիային քաղաքական վենդետաների դաշտին հասկանալով, որ դա շատ մեծ իրավական անվտանգության խնդիր է առաջացնում երկրում, դու որպես իրավաբան հստակ կհասկանաս, որ ձև չհասկանաս, էլի,
որ սա պետականության անկման են տանում եւ վերջի դուք բոլորը լուզեր եք դուրս գալու, ոչ մեկ շահող դուրս չի գալու այս իրավիճակից։ Ու սա իսկապես այն հարթակը չի, որտեղ ինչ որ մեկի եսը, ինչ որ մեկի էգոն, ինչ որ մեկի շարժառիթները պետք է դառնան գերադասելի կամ վերադասելի համապետական խնդիրներից։ Հիմա կարդամ. Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհուրդը հրապարակում է Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանի վերաբերյալ կարգապահական գործի մասին որոշումը։ Այս որոշումը ներկայացվել է մեկ վարքյան, ես հիմա գտնեմ մի հատ այդ ռեսուրսը, ես այնքան հոդված եմ այսօր կարդացել այս թեմայով, մեկ վարքյան, sorry, իբրև թե դատական գործի լսման ժամանակ դատավոր Ալեքսանդր Ազարյանը ինչ-որ մի այնպիսի բան է ասել, որ այս խեղճ ՀՔՑ-ի պետը չի դիմացել եւ դա եղել է կարգապահական խախտում դատավորի կողմից ու տենց ինքը տենց բանի Նիկոլի կողմից լկստված լինելով երևի տենց մի կանֆետ էլ Նիկոլն է իրան տված եղել ինքը որոշել է որ ինքը կարա տենց նայեզդի ենթարկի Ալեքսանդր Ազարյանին եւ այդ նայեզդը կազմակերպվել է այդ հայց գրել չիմացող 29 տարեկան լակոտ արդարադատության նախարարի բշտմամբ, որին էլ իր հերթին բշտել է Նիկոլը։ Ու այս լակոտին, որ չգիտեմ լսումները դուք դատական գործի լսումներին հետևել եք թե չէ, ես տենց մի քանի շաբաթ առաջ ցավոք սրտի տենց ստիպված էի հետևելու Միևնույն ժամանակ հիշում եք Գագիկ Ծառուկյանի դեմ գործներ այսպես լսվում, միևնույն ժամանակ Ալեքսանդր Ազարյանի դեմ եւ այլն, ասենց հետապնդումներ եւ այլն, գիտեք ինչ էին ուզում սարքեին, ուզում էին որ տվյալ վարկանիշը, բարձր վարկանիշը ունեցող դատավորին նսեմացնեն, ստորացնեն։ Ես ուզում եմ հստակեցնեմ դա մեր լսարանին, դուք էլ ձեր լսարաններին, ամեն մեկը ձեր տեղում, որ իրավական գործընթացի նպատակը որևէ անձի ստորացումը չէ, որևէ գործընթաց, որտեղ քո նպատակը ինչ-որ մեկի ստորացումն է, ալա Նիկոլ, որ իբր թե դու դաս ես տալիս դրանով մնացած դատավորներին, այ տեսեք ինձ ոչ ասող դատավորների հետ ինչ է կատարվում, տեսեք, այ այսքան կամերաներ, այ այսքան լրատվամիջոցներ, բոլորը ուղղված դեպի այս դատավորը, որը ուներ հրաշալի վարկանիշ, եւ ես իրան ոչնչացնելու եմ այս լակոտին իր դեմ դիմաց կանգնացնելով, այս լակոտը, որ սենց կերազեր ուսանող ժամանակ, որ նման դատավորի մոտ ինքը առհասարակ պրակտիկա անցներ, որ առհասարակ այս դատավորը իրան ինչ-որ մաստեր կլաս տար, հա ինքը կերազեր, Հա ես վստահ եմ, որ այդ բադասիկը ու իր նման լիքը բադասիկներ, որ Նիկոլի հետույքա բնակներն են դարձել 2 տարի, իրանք սենց ուխտագնացության պես ուղակի, իրանք սենց սողալով, չոչ անելով կգնային մինչև համալսարանի իրավաբանական ֆակուլտետ, եթե իմանային, որ նման վարկանիշ ունեցող դատավորը լայեղ է արել, գա իրանց ինչ-որ դաս տա, ինչ-որ սեմինար տա, ինչ-որ մաստեր կլաս տա, ու այս լակոտին Այդ էլի այդ պրավի սեկտորն է, ինձ հիշացնում, այսինքն եթե Ուկրաինայում այդ պրավի սեկտորը գալիս է սենց ավտոմատը գցում այն ինչ-որ տենց դատավորի սեղանին սենց բան հələ մի հատ էս որոշումը սենց ընդունի բան, Նիկոլին չի ընձեռվել այդ հնարավորությունը, ինչ ասես չարեց, ահա բեկիչներին բանտերից հանեց, Հեղափոխության պահպանակներին դաժե սնձիչս համապատասխան ուրեմն գույնի, որ իր պապու արտակնոցի բովանդակության գույնի, հագուստներ կարեց, գցեց քուչեքը, այս վիդեոներ էին անում, որ մեր վարչապետին բանա սեսիան էի ասենց բաներ, ինքը չէր կարողանում, այսինքն ժամանակը սուղա, Եվրոպան իրան տիրություն չի անում, փող չի տալիս իր վակխանալիայի համար, ու դա ոչ թե իր շնորհիվ է, այլ դիմացի կողմը Հիշեք, որ մենք ունենք նաև 2 գեներալներ, որոնք ինքնասպանություն են գործել, մենք ունենք ԱԱՑ-ի նախկին պետ, որ ինքնասպանություն է գործել, մենք ունենք մեկ այլ գեներալ Քոչարյանի գործով, որ հրաշալի անցած ճանապարհ ինքնասպանություն է գործել, այսինքն այս մարդկանց համար այնքան
բիրտ է այս պայմանները այնքան 14 խառնված է հասարակության համար ոչ մեկ ընթերնելի չի դարձնում որն է ճիշտ իրավական համակարգի գործիչը որն է սխալը այսա կոռումպացվածն է այսա մաքուրն է մաքուրին աչքի լույսի պես է սպահում կոռումպացվածին ոչ թե նսեմացնելով այլ իր կատարած սխալ արարքները հանրայնացնելով ոչ թե այդ անձի այսպիսին կամ այնպիսին լինելը Այլ այն ինչ որ ինքը արել է իր արած երևույթի անօրինականությունը, հակաիրավականությունը, հակահասարակայնության առումով իր բովանդակությունը դու պետք է ներկայացնես, որպես բարոյական արժեք ստեղծող մի նախադեպ, որպեսի հասարակությունը նայի ու կարողանա իրավագիտակցություն ձևակերպել առանց իր մեջ անձնական ատելություն աճացնելու այս կամ այն անձի հանդեպ իրավական համակարգի նպատակը անձին նսեմացնելը չէ, այլ անձի արարքը ինչպես եւ որ քրիստոնեության մեջ անձի արարքը, անձի մեղքն ենք մենք կարողանում ինչ որ ձևով գնահատել, ոչ թե դատել, այլ հասկանալ, ընկալել այդ երևույթը եւ ոչ թե այդ անձին, որտեւ նման համակարգի նպատակը պետք է լինի տվյալ անձին այդ ճահճուտից, իր կատարածի երևույթի ճահճուտից հանելը, ուղղելը, որպեսզի մենք ընդհանուր ունենանք ավելի առողջ հասարակություն, դա է նպատակը իրավական համակարգի, ոչ թե բերես դնես Արցախի հերոս Հայաստանի Հանրապետության նախագահ, նաև Արցախի նախագահ Ռոբերտ Քոչարյանին, որտեղ դատական լսման բնույթի, այդ տվյալ օրվա գործի լսման բնույթի շրջանակներում նաև նիստերի դահլիճում ներկա են քո նախկին վարչապետ Վազգեն Մանուկյան, պաշտպանության նախարար նաև նախկին, դու ունես Անուշավան Դանիելյան, Արցախի նախկին վարչապետ, դու ունես Խոսրով Հարությունյան, դու ունես Ծեյրան Օհանյան, դու ունես Խաչատուրով գեներալներ, դու չես կարա բերես իրանց դիմաց դնես բոտոքս մարինա։ Դու պետք է թողնես, որ իրավունքը խոսի օրենքի լեզվով։ Դու չպետք է թողնես, որ իրավունքը խոսի ճոպիկարեն, հասկանում եք, ճոպիկերեն, նիկոլերեն, սորսերեն, դա օրենքի լեզուն չի, օրենքի լեզուն գրված է հայերեն լեզվով հատուկ տերմինաբանությամբ, որը շատ հին է։ Մենք ունեցել ենք Մխիթար Գոշ և ունեցել ենք Սմբատ Գուլնստաբլ, և որ Եվրոպան իրար միս էր ուտում։ Որտեղ մենք ունեցել ենք այդ մեր լեզվի տված հնարավորությունը, որպեսզի մենք ունենանք իրավաբանական, իրավագիտական տերմինաբանություն։ Ուղղորդել է սույն թավշյա իշխանությունը նպատակաուղղված ձևով, որ ժողովուրդը ատի այս կամ այն անձին և չունենա այս կամ այն երևույթի վերաբերյալ օբյեկտիվ գնահատական տալու կամ նույնիսկ առողջ ձևով քննարկում անցկացնելու հնարավորություն։ Իրա բոտոքսներին, իրա ճոպիկների քրերին ու գրողոսև ցավերին լուսաբանում են իրենց գրողոսև ցավ սորոսական մամուլոմիջոցներն ու Ամերիկայի ազատությունը, որը հետո USAID իր ներկայացուցիչի միջոցով գլուխն է գովում, որի պրև թե ահա այս ձևով արծարծելով դատաիրավական գործընթացները մենք կարողանում ենք Հայաստանին անջատել ռուսական մտածելակերպից եւ ներկայացնել ամերիկյան իրավական մտածելակերպի մշակույթին։ Կակովը այն բանից Common law, հա, անգլո-ամերիկյան, անգլո-սաքսոնական իրավական համակարգը, կակովը այն բանից լիքը ռուսերեն բառեր հունարեն էլ հետը, գա ու համեմատվի իմ լեզվամտածողության հետ, որը continental law-ը, ինչ գործ ունի USAID ինչ որ ապուշ կնիկը, որ սենց աշկով ես միգալկով ասես նկարվում բանց, իպը տեսեք, мы добиваемся, чего вы добьетесь, էլի արդարության հետևից է անգած, no, Ինչքան ավելի հայվան ձեր դատավորները Նիկոլի պես, այնքան ավելի Արցախի չալախաճը մոտ է իր ստամոքսին, իր եզ կերած եզ մեծած ամերիկացի ստամոքսին, ու գրողի ջանդամը գնան լյուբոյ ամերիկյան ծրագրեր ու սորոսական, լարիսի կռիսական մտքից դուս եկած հայվանություններ, իրանք են բանից են կերել, Իմ Մխիթար Գոշի ամբողջ ինստիտուցիոնալ մոտեցման հետ, որտեղ ինքը եկեղեցական օրենքները անջատում է աշխարհիկից, հետո դրանց խաչմերուկների վերծանումներն է տալիս այնպես, որպեսզի հայ ավանդական ընտանիքը չքանդվի, բայց եւ նաեւ ինկվիզիցիայի ձեռը չընկնենք։ Այն ժամանակ, երբ որ իրանք հələ սև ու սպիտակի բազար են անում իրենց քուչի հայատներում, իրենց տգետները Սպիտակներին ասում են կրացի ոտը սպաչի, որովհետև դու ունես white privilege, ես սև չգիտեմ ստրուկ եմ եղել նոյի թվին գրող ու սև ցավ։
Հա USA դες ինչ տականք ու գրողու սևցավես դու բերել ես հեյվանին դրել ես ինձ ղեկավար դու ստիպում ես որ իմ դատա իրավական համակարգը հեյվաներեն խոսա հեյվաներեն մտածի ու դառնա ճոպիկա պաշտու ճոպիկա լեզու ինչը բոտոքս մարինա որ չասեմ ինչ ա եղել կամ Արմեն Բաբաջանյանը ինքը իրավական պետության զբաղ ցերուշնի արևելա հայրը սովորած հայվան անասուններին բերում կապում ես ին վրա որ ասես յանում դու կուլտուր մուլտուր մենք էլ ոչ մի բան արա Դու քո երկրում գրատիրություն արա քո common law-ով ախպեր ջան որ ամեն մի հատ օրենք որ ծնվում է ձեր դատարանից որտեվ դուք աղանդի վրա հիմնված եք ու դնես խորանաս the kings of Normandy they came to England and then they found out there were some tribes who had some form of laws ու որոշել են որ իրանք քանի որ այդպես օրենքներ ունեն բան եկեք մենք այդպես մուղամով հա մենք սա չքանդենք բայց մուղամով իրանք վրա հարկ դնելով իրանք ուրեմն 12 վկաներով այսինքն ընթացող բաներով the jury չգիտեմ հայերեն ոնց է 12 jury են ունեցել որտեղ քրիստոնյա տենց ազգ ա եղել հա որ սաղը սիրում եք պատմել որ Անգլիայում ազգերը հավաքվեցին այնտեղ իրանց մեջ հայեր էլ կային էսյաներում ու քրիստոնեական սկզբունքով 12 հոգի նստեցրել են the jury հա կներեք որ jury-ին չեմ հիշում հայերեն մեկը գիրի գրեք ստե ժողովուրդը տենա իրանք հավաքվում են իրաց գյուղերում իրանք ունեն այսպես այդ իրավունքը ներկայացնելու նախադեպեր ստեղծելու process երբ որ 12 հոգի նստում են գեղը եղած խնդիրները խնդիրները մեկը մեկից կովա գողացել մեկը մյուսից ոչխարա գողացել չգիտեմ ինչ բան այդպես ուստանավլիվը տովա գողացել այդ գողացողին ինչ են կանում Հա ու գալիս են ասենք այդպես շուստրիկները բան անգլիական թագի բաները ապագա հավակնորդները Ֆրանսիայից իրանց տշում գցում են այա գալիս են այնտեղ իրանք ասում են ախպեր ջաների դուք դե 12 հոգով նստեք բայց մենք 13-րդ հոգին կլինի մեր արքունիքից եկած Մեր նշանակած դատավորը, որ ինք ուզում է ձեզնից սովորի, ուզում է տեսնի դուք ինչ մշակույթ եք իրավական այսպես գործարկում, ինչ հավատքից ելնելով, ինչ սկզբունքներից ելնելով, այտենց կամած իրանք այտենց դառնում են, ստեղծում են այդ common law-ն, այսինքն իրանք չեն փոխում տեղական մտածելակերպը, հա, իրանք sense որոշում են, որ ամեն դատական գործից, այսինքն այնտեղ դատական իրավական համակարգը ինքը այնտեղ օրենսդրական նախաձեռնություն ունեցող կառույց է։ Ինքը շատ տարբեր ձևով է գործում առհասարակ կոնտինենտալ իրավունքից։ Իսկ կոնտինենտալ իրավունքում գերմանացիները, ֆրանսիացիները եւ այլն, ինչեւ իրենց կոդեքսները գրելը պատահական չի էլի են Լազարյան կղզին, չգիտեմ, բանը եկել են, ունեցել են հայկական արքունիքի հետ որոշակի կապեր, ունեցել ենք մենք ինտելեկտուալ հսկայական որոշակի տաղանդ, այլ ոչ թե աղանդ, որի հետ հաշվի են նստել, որի հետ խորհրդակցել են, որպես իրանց իրավական համակարգն է զարգանա։ Հիմա եկել ենք մենք այս դարում, какой-нибудь мясից Ամերիկայից ախմախանդեր, հա, ինչ որ տենց իր USAID-ում երկու քար կոպեկ գցել ես հայվան անասունների դեմը, էսի հելելա, ու սենց իմ լավ դատավորի դեմ նայես դա անում։ Улика Վարդուշտյա, Վալոդյա, այդ ջանդամ, այն պրադվինուտիները։ Ես իմ որ գեղերի համալսարները Եվրոպա, Ամերիկա ավարտած ու գնում են իրանց ինքնության ֆայլերն է հետնա ջնջվում, մոռանում են իրանց երկիրը, իրանց եսի ինչը։ Չեն հասկանում, այս ինչի մեջով ենք մենք անցել ու շարունակում ենք անցնել, որ ասում ես Կոստանդինուպոլիսի համար այս սաղ բազարը քո Արցախի համար է, որտեվ դու քրիստոնյա ազգ ես ունես առաքելություն, որտեվ այդ քրիստոնյա առաքելությունը իր մեջ ներգրավում է նաև այդ բարոյականության հիմունքները, որոնք ձևավորել են տարիների ընթացքում մեր իրավականության եւ օրենքի ընկալումը, որը Օսմանյան կայսրության պայմաններում մենք կորցրել ենք այդ ինքնությունը եւ ընդհանրապես ցեղասպանության հետևանքները մենք դες բարոյահոգեբանական շերտերով մեր մեջից մաքրենք, Ցենք արևիտաքսից չիրանենք, որ մի հատ լավ արդյունք ստանանք, ու մենք կարողանանք այդ վերքերից բուժվել, որ կարողանանք մեր հասարակությունը կառուցել այնպես, ինչպես մենք ենք ուզում։ No, իրանք արագի մեջ, Իրանին պետք է խփեն, արագի մեջ պետք է Արցախից կոնկրետ երկու շրջան Իրանի հետ սահման ունեցող, պետք է գցեն Ադրբեջանի տակ, որպեսզի ընդեղից Իսրայելի Ադրբեջանի միացյալ զենքը հելնի խփի Իրանին։ Всё, էս է իրանց բազարը։ Այդ երկու քոր կոպեկի համար ես պետք է զոհաբերեմ Արփինե Հովանիսյան, Ալեքսանդր Ազարյան, Արսեն Նիկողոսյան, Հրեր Թովմասյան, Արևիկ Պետրոսյան, Ալվինա Գյուլումյան, մնացածի կներեք, որ անունները չեմ հիշում։ Մեկը մեկից գյոզալ դատավորներ, որ պետք է իրանց շարես այդ մարդկանց, այդ մասնագետներին ու ասես Давайте երեխեք ռեֆորմիրույց, էլի smart nice քեֆը գաս, ասես չգիտեմ, էլի յոգայի նիրվանայի էտապին sense խփեմ, նայեմ ձեր գործունեությունը, որ այդ ճիշտ մարդիկ ունես
ու դու այդ ճիշտ մարդկաց դնելու փոխարեն չունես լակոտ, ես Սորոսի քուչի լակոտ, հելնում բերում դնում ես Յանեմ ինք քարտերադատության նախարար, ինքը սովոր չի որ ինք քարտերադատության նախարարը, իրան թվում է այդ քարակուսի նացիստական ակնոցները որ դնի ու սենց առանց էմոցիա խոսա, բան սենց էլի, սենց երևի Անգլիա տրեյնինգի գնալուց ինքը տենց որոշել է, որ ինքը այն ազգերից է, որը կարա առանց էմոցիա խոսա, Ալեքսանդր Ազարյանը այն օրը կողքովս ասնում էր, ես էլ այնքան սոված սատկում էի, ստամոքսս զկրտում էր, սենց մեջ ոչ մի բան չկար, ասցի ձա մի հատ կանֆետ կտաս, այդ Ալեքսանդր Ազարյանը ինձ սենց նայեց, ասեց, այ լակոտ ես քեզ ոչ մի կանֆետ չեմ տա ու այդ օրվանից ես այտենց հասկացա, որ այս երկրում անարդարություն է ու ես պետքա իրա դեմ մի օր ըմբոստանամ եւ դուրս գամ եւ իրեն ցույց տամ նոր Հայաստանի Թավշյա բասկի ուժ եւ գրողը Սև Ցավարա Թավշյա բազուկը որն է ձեր տիրում էր իսկականից վինեգրետն արա դե ինչի մասին է խոսքը ու դնում է այդ շոուն Նիկոլը, որ դե սաղալամ աշխարհը տնա, որտեվ ինքն իր կոմեդիա գրագետ են, օքեյ։ Եթե դու կամերաները դնում ես, թատրոնը բեմադրում ես, ուզում ես սրան նսեմացնես, այտենց մարդ չկա, որ խոճուճու ուզենա նսեմացնի ու իր մոտ չստացվի, ինքը տենց դնում է բան, սաղին կանչում է, սենց ասում է երեխեք եկեք այդ սեմուշկան չրթեք, թքեք եւ այլն, տաքսի շոֆերից սկսած մինչեւ մասաժիստ կեք, մինչեւ Վարշավիներ, մինչեւ Էսյաննեյան, դե տեսեք Նիկոլը ինչ անում, դատավորների հետ այդ դատավորներ քախ, դատավորները որ ձեզ կեղեքել են այսքան տարի այն որ մենք ասում ենք որ այսինչ այսքան մալյարդ ունի ու այդ մալյարդը մենք վեգալելու ենք տանքես որ դու լավ ապրես այս դատավորը չի թողում որ այդ մալյարդը վեգալենք սս փոկենք գցենք ձեր ջեբերը վարդուր այդ քո կեղտոտ այդ գոկնոցի այդ կեղտոտ կախված ջեբերը որ դատար կա դրանից է որովհետեւ այսս դատավորները չեն թող որ մալյարդը գա ու տես թափվի Էսյանեյան հա կոկոլ ջան լավ է պատվում բեմադրությունդ կյանք Գիտես ու ամենտեղ բեմադրվել է Իրաք, Եգիպտոս, Լիբիա, Թունիս, Ալժիր, Ուկրաինա, վրազը զզվում է արդեն ես քո այդ գեղցի վիճակներից ու տեսել եմ այդ կտերը ուտող են պոլոգրամատնի արաբ իրավաբանները որ ես նայում ես ասում ես յախկար սովա вообще էլի բայց իրանք են կոկված արա գոնե իրանց խերը շահը տենում են այնտեղ դու ի՞նչ ես տենում այնտեղ այ հիմար Դու այնքան survival instinct չունես, այնքան քո հետևից գնացած լնգուլավազների պես, այնքան չունես դու գոյատևման բնած, որ դու չես ջոգել, որ ոչ իրավական ճանապարհը, это твой конец, արա դու չես ջոգել, այդքան դեբիլ ես դու, արա Սիրուն իրավական ու պակաված ես անում օրենքով, նորմերով, Էսյանեյան, սիրուն դիպլոմատիայով, խոսալով, կոնսոլիդացնելով, ստեսանելով, են անելով, սիրուն առանց շուխուրիով, ասե տնտեսական հանցագործությունները մի տարվա մեջ կարաս այդպես բացահայտես հանես գցես դեմները, ակազիվիցի, եթե սենց է չլինի, ուրեմն ածի պետն է մեղավոր, այսինչի պետն է մեղավոր, այնիչի պետն է մեղավոր, այնիշն է մեղավոր, այնիշն է մեղավոր, դրա համար երբ այդ ՀԿՑ-ի պետերը մնացածնես մնապ է, մեկը շիզիկա, ասեք հա թող անցնի Բան այլ, ինձ մի հատ ապակ անցնի կգնա, բայց երեխեք չեն, մատլıb տեսեք ինչ վիճակի է բերում սաղին հասցնում։ Լավագույն դատավորներից մեկին երկրի, բերի դնի, չէ, բադասիկ, աննասուն հայվան, ուսս բիսպիցի մինուտ չգիտեմ, էլի կոնցենտրացիոն ճամբարի կալաբարացյանից նազոր շիկել, մետ հայվան, որ գայի պրտի այո դուք ինձ սկան տարի առաջ կանֆետ չտպեցիք ես սովատ զկրտում պլինտուսի տակ ընգած էի, բանիշ չտպեցիր, հա, են լասում աղպեր ջան, տարականներին չեն սնուցում, մերսի ասա, որ դիխլաֆոսը չեն պչել ռոժիտ, այ հայվանան ասում, ու սանց է պետք է խոսալ ձեր հետ, դու այ լակոտ, ով ես դարը հելնես գնաս, իչոտ ես դատավորի դեմ բաներ սարքես, Տիպը այն այլ վարչական իրավախախտում արձանագրել ՀԿՑ-ի պետը, որտեվ տենց բան է, էլի, չէ տենց հեգնախառն սարկազմով հայտարարություն է արել պարոն Ազարյանը գործի ընթացքում, որ հուսով եմ ձեր ուղեղը ՀԿՑ-ի ուղեղի պես թերզարգացած չի, բայց թերզարգացած բաներ է սանում, ինչ գնահատական պետքա տա։ Ու սաղ ոնց է սիրում քո սիրած Նիկոլը խոսալ, բոլորը գիտեն, բոլոր հայտնի ուժերը գիտեն, բոլորը այսպես աշխարհի բոլոր երկրներում գիտեն աշխարհի մարդկային պատմության քաղաքակրթության մեջ նախադեպը չունեցած խուժան հայվանություններ որ սենց դուսա տալիս սաղը լավ գիտես էլի ոբշե հա այդ վիճակին տիպը գիտես որ դեբիլ է ես որ անասունի մեկն է Ինչ ես ընկել հավայի տեղը սիրուն մարդկանց հետևից ասեք քո ընտանիքի դեմ մեկը տենց գնար դուրդ կգար Թե դուք untouchable եք, որովհետև ինչ, որովհետև Նիկոլին այո ես ասել, բայց քո նման տղեն Նիկոլին այո կասել արա։ Արժանը պատվություն չունեք։ Really կոկոլն է ձեր լիդերը։
Ես հասկանում եմ, որ լավ գեներալ դառնալու համար պետք է լավ զինվորը նշանակում է լավ հետևել։ Հա, ինչ որ տենց պետք է սենց օրդերները իրականացնես հրամանները այս կողմ այն կողմ։ Ախպեր ջան, բայց Աստված էլ իրեն զինվորն ինչ է ասում։ Ասում եմ, Շուշանգյալ, քեզ գեներալ չի, մի հատ պետք է իմանաս ում հետևիցս գնում։ Որ գարանտել լավ գեներալ դա։ Հիմա դու Նիկոլի հետևից գնում ես, որ իշ դառնաս։ Ու դրա համար պատահական չի, որ երբ որ այդ ԲԴԽ-ն այս որոշումը այսօր հայտարարեց, ամբողջ դահլիճը ծափահարում էր։ Պատահական չի։ Բա պետք է ծափահարի, բա ինչ պետք է անի։ Որտեղ այս տեղներն եք հասցրել։ Անձնական վիրավորանքներ, հիմար ինչ որ տենց վարչական, օ ես վիրավորվեցի, ինձ կակա ուզեցի, կակա չտվեց, այն մեկը չգիտեմ էս ինչ են ինչ, օй այն մեկը սենց գործ էինք սարքում, ես պատկերացնում եմ, էլի չերեզներով կարիդորներ, բա ախպերս հարց չկա, ես սրա հետ խոսամ, մատ այս պապացույցս կձգեմ, ստեղսես կսարքեմ, դու այդ թուղթը սարքի Հիմա Մարեսյանեյան կբերենք դրան դատարան տեց կնսեմացնենք Նիկոլը կնայի կասի, օխ ինչ լավ է, այսօր երկու տաբլետկա ավելի քիչ եմ խմելու, կանիկ ջան, թորած օղին բեր կամ մեկանիկն ասի, յախ հիմա ես կթորած օղին չեմ խմում, $28,000-անոց կանյակ եմ մենակ խմում, բանսս կայֆերի մեջ կընկնեն։ Ու դու կհամարեք, որ դու ձյանը դու գնացի գործ եկաք, դու ինչ գործ եք արել երկրի համար։ Ու այս կատարվում է, այս շոուն, այս բեմադրությունը, այս հիմարությունը, այս տախտուկ ապուշությունը կատարվում է, եւ որ երկրում կորոնավիրուսը մարդ է ուտում հում։ Երկրում կորոնավիրուսը 30,000 հոգին անցրեց, Ավրամ 12 միլիոնանոց երկրում, իր պիկի ժամանակ եղել է 4,200 քանի հոգի հիվանդ։ Մայրի ստատիստիկան ամենակիչն է Հունաստանում, ամբողջ Եվրոպայում։ Որտեւ իրանք չեն ասել, եկեք տեսնենք քանի հոգի կմահանա, քանի հոգի կվարակվի, այո, շվեդական մոդելը, ես նույնիսկ սիրում եմ, որ Հայաստանում սենց են բանի մեջ ծափող ինչ որ տենց մարդիկ ելնում ասում են, շվեդները ապացուցեցին, բելարուսները ապացուցեցին, ժողովուրդ ջան, Բելարուսիայում ով է ճամփորդում, որ ինչ վիրուս բերի։ Բելարուսիայում ով է ճամփորդում, իրանք տենց գնում են տենց դիվիժուխաներ ունեն Իտալիա, Իսպանիա, Չինաստան, այսյան, հա։ Իտալիայում կոնկրետ Միլանոյում, հա, ու հարակիչ շրջանում 300,000 չինացի ապրում ու աշխատում։ Այդ չինացիք նոր տարուց չինական հետո հետ են եկել Իտալիա։ Իտալացիք Պաշ Պրոշտեսյանեյան, հույներ, իսպանացիներ, ֆրանսիացիներ, մյուսներ, is the European Union։ Ճամփորդում են գործով, բիզնեսով, աշխատում են, գնում են, գալիս են, շփվում են այսյանեյան, այտենց վարակվում են տարածումը։ Ու սա ասում են այդ նրանից է, որ Եվրոպան հակահիգիենիկ է, Եվրոպան վատ է ապրում, Եվրոպան որտեղ իրանք խառնվել են ազգերով, իսկ դե չպետք է լիներ, ով ոնց ասես օգտագործում է։ Ձեր Բելարուսում քանի չինացի, իտալացի, իսպանացի, այնտեղ high tourism period, որովհետև Պասխայի այնտեղ չգիտեմ ինչ էսյան, այդպես բաներ չկա, չէ։ Իրաց ղայդին քաշած իրենց համար ապրում են մարդիկ, գյուղատնտեսությամբ են զբաղվում, ոդկա սալը այս վիճակների մեջ են։ Անց մի հատ Բելարուսի օրինակ են օգտագործում, Շվեդիա առողջապահության համակարգը, որ կար ինչ որ տենց կրիզիսներ հանդլ անի, վտոգի չարեց այս դեպքում։ Չարեց ու լիքը մարդ մահացա, դուք դրել հայմատում եք ձերը, թե բա դե թողնենք, որ թող վարակվեն, թող հիվանդանան, որ մենք բոլորս կարողանանք, եթե այսքան տոկոս հասարակության մեջ ու ինչքան amateur կա, դու սա գալիս սաղ հիվանդությունից, սրազու էլի 3 րոպեվա մեջ, 3 օրվա մեջ, սաղ PhD են պաշտպանում, կորոնավիրուս, էպիդեմիոլոգիայի management, բան սենց էլի, cool կերպարներ են Հայաստանի կերպարները, 30,000 հիվանդ մարդ 3 միլիոնանոց երկրում։ Դուք այդ ձեր հկծներով, ձեր այդ չգիտեմ նադուդը լարիսկեքով, այդ ձեր չգիտեմ բադասիկով, այդ ձեր չգիտեմ սորոսիկով, սորոսիչ գարդասիլիչով հանդեր, դուք պետք է գետինը մտնեիք, խոտ ուտեիք, չգիտեմ ինչ գրողու սևցավ ծամեիք, ու դուք ձեր ռոժները ցույց չտայիք։ Որտեվ այն երկրներում, որտեղ այդպես թողել են, դու մեռնեն, ով ասա որ մեռնելու են։ Հələ մենակ տենան քանի հոգի է մեռնում այս հիվանդությունից։ Հիմա իրանց դեմ առնվազն խորհրդարաններում քննող հանձնաժողովներ է կազմել, որտեղ դուք չեք կարա պրոստը տակ թողեք, որ մարդիկ մեռնեն ու հիվանդանան։ Ու դուք ոչ մի ձև չկառավարեք իրավիճակ, ու դուք խափեք ինքներդ հանցավոր գործողություններ իրականացրեք, մարդկանց ապատեղեկացնեք, հետո սկսեք մարդկանց փողոցներում բռնել, ասելով որ ինքն է ապատեղեկացնում, ինքն է դիմակը սխալ հագնում, ինքն է սենց, ինքն է նենց, այսօր պուջուր աղջիկ երեխու հետևից են ընկել, մի հատ մլիցա պեպելնիցա, թևից այսպես բռնի քաշում է, հիվանդ, այ ախմախի մեկը Չգիտես մարդ ինչ ասես,
Արա ես այդ կորոնավիրուսի արտակարգ իրավիճակի կարանտինի պայմաններում շանս հետ քայլելուց քշերվա միլիոնին առանց մասկա, եղել է 6 հատ միլիցիա է մեր սաղ թաղամասում կանգնած եղել։ Ու տեսել եմ, որ ես մենակ եմ, մարդ չկա, ես մասկա չունեմ, ես եմ ու շունս է, ոչ մի մարդ չկա, ձեն չկա, ոչ մի բան չկա։ Բարի երեկո ձեզ, ինչպես եք, լավ եմ, ձեր ինքնազգացողությունը լավ եմ։ Բարի երեկո ենք ձեզ մաղթում։ Այս կարանտինի վերջում արդեն սաղին գիտեի, գնամ մի հատ ինտերվյու վերցնեմ, ասեմ դու քանի հոգու ես, քանի հատ մատաղ աղջիկա թևերից ես քաշ քշել, ինչ որ ծյոծյաների, ձյաձյաների տարեց, հա, հորդ թայ, մորդ թայ, հանել չգիտեմ բասերից, մասերից, ավտոներից քաշել, ես իմ ինչ արել։ Որտեվ ստեղ ոստիկանությանը չեն ասել գնա տուգանի, այս հայվանանասունները ձեզ սաղիդ խափում են, դուք սեն շոուներով եք զբաղված, սամունդրական դատարանի չքնաժամ, մերրելուց ելնես, սատկելուց ելնես, Քրիստիկ Պողոսյան, թագուժ լիլուշ լուլուշ մուլուշ կուկուշ մուպուշ, սաղիդ կգնաք, ազգային ժողով կմտնեք, սաղիդ իրարվեսեսատ կպրշտակ, այսենց մի հատ, ձեր սաղ այսենց չախտահանված այդ ամբողջ պարլամենտում, ձեր սաղ բացիլներ, այսենց իրար կնվիրեք, ձեր շռային, բաց ձեռքերով բացիլներ, սիրո եւ համերաշխության բացիլն այսպես կբաժանեք, որովհետեւ Հայր Թովմասյան must go, sense, էլի, կտենց որոշել է, այս աննասուն շուն հայվանը, ատենց որոշել է, ինքը ու իր շուն հայվան կնիկը, ու իր շուն հայվան տեր Լևոն Քորրանտերը, ու շուն հայվան քոր տիրոջ ջեբը վերընկած Ջհանգիրյանները, մի դաստա, որոնք ակազիվիցա, քանի դուք դրտած 30,000 հոգով մահանում եք, օրական առնվազն 500 հոգի վարակվում է, արդեն 20 հոգի օրական մահանում է, ու ամբողջական թեստավորում 3 միլիոն որ միա չինական գեղե չկա, ոչ մեկ չի արել, որ իմանան կոնկրետ որն է թիվը վարակվածների, այս սաղ նեղ մաջալին, Չի ոմը չիտայեմ, it's so interesting, այսինքն ես որ կարդում եմ ստատիստիկան, առաջին բանը, որ ես կարդում եմ առավոտը, որ արտանում եմ, ուզում եմ, քանի հոգի է հիվանդ, քանի հոգի է մահացել, քանի հոգի է չգիտեմ ինչ, տեստավորումը ոնց է կատարվում, պատվաստանյութերի պրոցեսը ոնց է գնում էսյանեյան, ու դրա կողքը նայում եմ, այս ապուշություններ կատնի в чем не бывало։ Այսինքն այն ինչ որ ես ասում եմ, այս հայվան անասունը չի մտցնում կարանտին, որտեղ կարանտինի ժամանակ ինքս կայֆերով չի կարա զբաղվի։ Իրանք չեն կարեն այս թայֆի հարցերը լուծելով զբաղվեն, հա։ Իրանք պետք է ձեր մասին մտածեն, հենց կարանտինը մտավ, սաղիդ պետք է փողերը տան, որ դուք տներում նստեք, okay, չպետք է դուրս գաք գնաք։ Ես որ նայում եմ փողոցներում քայլում եք, ֆազերս գցում եմ, ես արդեն 4 ամիս է, դες նայում եմ, ֆազերս գցում եմ։ Այս կարանտինի բանով, մինչև էդ էլի գցում, երբ որ նայում եք դուք ոնց եք դմթմբու գոռում։ Բայց սա It's not a joke. Ժողովուրդ ջան, դուք մահանում եք, ձեզ մահացնում են, հասկանում եք։ Դուք ինչքան է դմդմփու գոռացած լինեք, դուք չպետք է համաձայնվեք, որ ձեր հետ սենց վարվեն։ Արտակարգ իրավիճակ եւ կարանտին նշանակումը մենք այնտեղ ենք բոլորս մեկս մյուսիս համար։ Ամեն ինչ դնում ես մի կողմ։ Չգիտեմ, Ազարյանը վատնա, Հրեր Թովմասյանը էսա, ինչի այնից Գվահի Գրիգորյանը աշխամենա պուպուշ տուտուշ գրողացած ցավն է իսկականից, հա։ Այս աղբտի բրթեսեյան մտածես ոնց քո հայրենակիցը, որ քեզ ոչ բարով փողոցաբերել իշխանությանը բերել, փողոցափակել։ Որ չմահանա այդ մարդը։ Որ այդ մարդը իր ապրուստից չզրկվի։ Այս հայվան անասունը դրել է, դա ասֆալտի ճամփեք է նկարում գցում, ու մեկ էլ բանը, տիպը հեսա որ բրծավ կորոնավիրուսը, մենք տնտեսական բում ենք ունենալու, ու մենք 2019-ին ունեցել ենք տնտեսական աճ, բայց այդ սևերը չեն թողում, որ դուք դա տեսնեք։ Անցած տարի ես վաղտ ավելի շատ մարդ է մահացել կամ ավելի քիչ մարդ, եզական բաներ են գցում սրանք, դուք եք եզական բաները share եք անում, հա։ Ու զբաղված եք այս վիճակներով։ Հիմի դուք ասում եմ Ես կարդում եմ, որ դուք մահանում եք, հիվանդանում եք, ձեր առողջականը լավ չի, ձեր հարազատների դիակները նախ եւ առաջ կներեք հերո տնից տեղից։ Իրենց չեն վերաբերում համապատասխան հիմնարկներում քրիստոնեական արժեքների համաձայն, որովհետեւ այդ բժիշկները հյուծված են ու չկա որևէ աջակցություն իրական, այսինքն Ֆրանսիայից բերած բժիշկներն անգամ fake բժիշկներ են, իսկ Ադրբեջանում այսօր Թուրքական կողմն է եկել օգնության օժանդակության նախ պատվաստանյութ գտնելու եւ այլն, մի պատվիրակություն ընդեղից է եկել, մի երկու դաստա, ինչպես նաեւ Ադրբեջանը Ռուսաստանի Դաշնությունից է խնդրել, որ գան իր կորոնավիրուսը բուժեն, եւ դա ավելի դիվանագիտական քայլ է, քան առողջապահական կրիզիսից ելած քայլ, հասկանում եք։
Որտեւ ինքը շատ սխալ բաներ արել է երկու շաբաթը։ Ու Մոսկվայի հետ իր ամբողջ վարկանիշը ընկած է։ Ու ինքան ընդհանրապես հայերին է մեղադրում, որ հայերն են սա արհեստական օրակարգները թելադրում, որպեսզի Ադրբեջան-Ռուսաստան հարաբերությունները փչանան, բայց օբյեկտիվորեն իրենք իսկապես Իսրայելի հետ հարաբերությունները որոշակի սխալ ուղղությամբ տանելով շատ մեծ վտանգի տակ են դրել Իրանին, ինչը չի արժանացել Ռուսաստանի Դաշնության հավանությանը։ Ռուսաստանի Դաշնության հավանությանը չի արժանանում նաև այն, որ Ադրբեջանը ձեր Թավշյա Նիկոլ իշխանության օրոք դարձել է Թուրքիայի թիվ 1 գազի արտահանողը։ Okay, հիմա ինքը պետքա իր դիվանագիտական հարաբերությունները դզի փչի, ռուսին բերում է, Ռուսիա առողջապահության նախարարությանից մարդ է բերում, ու նաև ռուսը պատվաստանյութ ունի, իսկ ձեր այս Գարդասիլիչ անասուն հայվանը ընկել է իր ամերիկյան կայֆերի հետևից։ Ու ձեզ ենթարկում են այս էքսպերիմենտներին, այս տմարդի վերաբերմունքին, միևնույն ժամանակ, քանի որ չունեք կարանտին, որը անհրաժեշտ է, ուրիշ ձև չկա ժողովուրդ ջան, ուրիշ ձև չկա, դուք կարաք գցեք բռնեք, դուք կարաք լիքը վիդեոներ ինձ էլ եք ուղարկում, ես ցավակցում եմ այտենց վիդեոներ ուղարկողներին, որովհետև դուք անջատել եք ձեր տրամաբանությունը, դուք անջատել եք ձեր կողքինի առողջության խնդրի անհրաժեշտությունը, այդ խնդրի լուծմանը մասնակցելու ձեր քրիստոնյայի պարտքը, դուք մոռացել եք դրա մասին, ձեր պետքա զոռբայություն, որ միտեղ YouTube-ում տեսել եք, մի հատ այսպես բոտոքսով լցված ռոժ, ձեզ ասել է, այդ սաղ սուտ է, այդ հիվանդությունը չկա, այդ մեզ տենց անում են, որ մենք եսի միջ, դիմակից մենք մեռնում ենք, դիմակներ կրում են բոլորը այն նպատակով, որպեսի բոլորը տանցնեք տեստավորում, որտեվ պարզ չի քանի հոգին է բարակված, հենց որ դա պարզաբանվում է որ շրջաներում կարանտինը հայտարարվում է, էլ պետք չի դուրս գալուց դիմակ հագնել, պետքա դուրս գալու ամբողջ ռեկլամենտը սահմանել, որ այսքան կիլոմետր հեռու, այսինչ թաղամասից այնինչ թաղամաս գնալ չկա եւ այլն, այս բաները չի կատարել, ինչի չի կատարել, որտեվ այս ընթացքում իրանք ուզում են սահմանադրությունը փոխեն Եվ փոխեն սահմանադրական դատարանի կազմը, ես այս շաբաթ ունեցել եմ այդպես լայվ, որտեղ բացատրում եմ ինչի են ուզում, ես հոդվածել եմ գրել, այդ հոդվածը կգցեմ դուք կարդացեք, որ հասկանաք ինչ բան է գեոպոլիտիկան, որ հասկանաք, որ լևոնիզմը ինքը քացով լինի, չգիտեմ ինչով լինի, ուզում է վերադառնալ ձեր գլխին, որպեսի ինքը իրականացնի իր 97 թվականի մուրազը, ու ինքը հանձնի այն ինչի Իրանը չի Մերնա, որտեվ ինքը ոչ մի բան չի արել, ինքը դրա դեմ է աշխատել։ Իսկ նրանք ովքեր դրա կողմ են աշխատել, իրա թշնամին են։ Իրա քիրվաների, իրա օրթաղները, Իսրայելն են, Թուրքիան, որտեվ իրանց ինչոց տրուբապրավոդների հեքիաթներով ուղեղները կերել են, իրանց թվում է իրանք այդպես կարան աղզից տղա դառնան։ Տրուբի գործան են, որի մեջով նավթ ու գազ անցնում կամ գրուզավիկներով կակ մինիմում liquefied gas-ը կատանում են, արտահանում են։ Հիմա կարդամ ձեր սիրուն կորոնավիրուս ընկած ձեր պայմաններում ինչ է կատարվում։ Փաստերթը գրում է, ինչպես հայտնի է Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ՀՀ-ին անհրաժեշտ է նոր սահմանադրություն։ Այտենց։ Նորմալ երկրներում այտենց բան չկա, որ վարչապետ արտնա, ասի այսօր սենց հորանջում է, կնիկս չգիտեմ, այնտեղ Ղարիդես բերեց, Ղարիդեսը բանը ծովախեց գետին բերեց, արոտս ծովախեց գետին է չրթում։ Ոյկի հանկարծ, տենց ես ասեցի, Էվրիկա մեզ նոր սահմանադրություն է պետք, բան։ Դա էլ է կեղծ օրակարգ, որ ձեզ փողոց են հանել, իբր ձեզ նոր սահմանադրություն է պետք, ձեզ չգիտեմ ինչ, դուք եղած եք, կարողացեք պահեք, անես լավ երկիր կլինի, believe me, okay, բայց այդտեղ ամբիցիոզ դյադյաներ կան, причем դիմությունում էլ, ընդդիմությունում էլ, այտենց իրանց պետք է էլի, որ տենց նախագահական լինի, իրանք այտենց գան, տենց գահի վրա նստեն, բան, սենց էլի, ընկնեն իրանց 90-ականների կայֆերի մեջ, բան, տիպը Յալտա, Կոյեսյան էլի, գավառամատություն, в общем, արդեն տևական ժամանակ է գիտնական իրավաբանների կողմից կազմված, ես ուզում տնամ ձեր գիտնական իրավաբաններին, մասնագիտական հանձնաժողովն աշխատանքներ է իրականացնում, իդեպ նախորդին հանձնաժողովի մի խումբ անդամների հետ հանդիպել է նախագահ Արմեն Սարգսյանը։ Շիլավնա մեր դյադյան։ Սահմանադրության օրվա կապակցությամբ արված իր գրառման մեջ Նիկոլ Փաշինյանը նշել էր, թե սահմանադրության փոփոխության գործընթացի սկիզբ կկտրվի 2021 թվականից եւ հանրության շրջանում կիրականացվեն քննարկումներ, որ սահմանակ այդ քննարկումների ժամանակ կարողա ձեզ թողան տես ցելակցեք, էլի բան, հետո դուք ինձ կգնաք կպահկվեք, իրանք այդ հալամուլայով աշխատվածները բաները, ինձ կնստեն կորոշեն ձեր տեղը։ Ուրեմն
Փաստ թերթի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանի Սահմանադրության փոփոխությունների տարբերակներ եւ առաջարկություններ են ներկայացրել տարբեր մերձիշխանական ուժեր, բականեշն, մենակ մերձիշխանականը, արդեն այսքանը Հայաստանը, ես չգիտեմ Հայաստանը մեծ ինչ կա, որ կարա մերձիշխանական չլինի, հա, բայց իր չսիրած ընդդիմությունն է։ Ավելին ըստ մեր աղբյուրների ՀԱԿ-ը նույնիսկ, ՀԱԿ-ը ՀՀՇ-ն է, բայց երբ որ ՀՀՇ-ին ասում ես ՀԱԿ, ոնց ասեմ, մարգարինին ասում ես կարակ, ինքը տենց գնում է տենց բնուշկեքի մեջ էլի, որ ինքը մարգարին չի ինքը կարակ է, բայց ինքը ասեմ կարակ, դուք հասկացաք մարգարին, ՀԱԿ-ը նույնիսկ փոփոխությունների ամբողջական փաթեթ է ներկայացրել, kind of them, ի քաղաքավարի դուլ եք դուք, այդ փաթեթում կառավարման համակարգի փոփոխության մասին խոսք եղել է, թե ոչ, ճիշտ է, չհաջողվեց, իդեպ հավելենք տենց էլի ՀԱԿ-ը տենց չի կարող տենց չեսնիով ճակատ գահելնի ասի ապե մուզածը սային ինքը ՀԿ չինքը հոյդաճի ինքը չի կարա տենց դուզ գա ու ասի այն ինչ որ ինքը անում է ինքը տես տակից անող տղա է երևի տես տակից է ծնվել է Լևոն Անտեր-Պետրոսյանի ժամանակին դա մր չի կարող մտել ոչ տակից տենց խոսա ուրեմն ՀԱԿ ներկայացուցիչները քանիցս նշել են նախագահական համակարգին վերադառնալու մասին հիմա էլ ժամանակ առ ժամանակ հրապարակ են նետում ԼՏՊ-ի տարբեր ելույթներից հատվածներ, որտեղ առաջին նախագահը նշում է Հայաստանի Հանրապետությունում կառավարման նախագահական համակարգն այլ ընտրանք չունի, ըմբռնումով մտեցեք, ֆուջիկաները միացրեք, մամերը միացրեք, ժավելի սպիրտ արեք, ձեռով լվացք արեք ու вообще ոչ մեկը գնացեք միջնադար էլի, դավադի տեկարը մարդուն։ Ու այսենց ՀԱԿ-ը զբաղված է սրանով, դու կորոնավիրուսով Ինքը զբաղված է սրանով, ինքը զբաղված է Սահմանադրական դատարանից, դատավորներին ծույծու անելով, ինքը չի սիրում այդպես բաներ։ Ինքը չի սիրում, որ կա ժողովրդավարություն, հակակշիռների փոխզսման համակարգ, ինքը չի սիրում այդպես բաներ, ինքը սիրում է ասես գահը սիրուն մաքրես, ախտահարես, բան սենց Սաղեսյանեյան, տենց իկրաները, չգիտեմ, կոնյակները, բան տենց շարես, ինքը տենց գա, տենց սիրուն նստի գահին, էսյանեյան։ Իրան թվում է այդ հետ խորհրդային շրջանն է, հա, ու ինքը տենց կարա, տենց հիմար մտքեր ասելով, այլընտրանք չունի, ինչի չունի այլընտրանք, այդ ցավը տանեմ, բա ասում ենք, որ պետք է քննարկենք, ինչի չունի այլընտրանք, որովհետև դու հիմա ինձ դեմ կտաս մի 4 հատ օր նստելու գրել ես, սենց այն չտես պատվալային մենտալիտետից ելնելով, որ տիպը սենց չի նենց է ու մենակ քո ասածով պտիլնի եւ այլն, չենք ուզում ախպեր ջան, զզվել են քեզից ջոգում ես։ Ու դուք հետո կասեք, որ դե ոչինչ որ կորոնավիրուսից մահանում ենք, ոչինչ որ փող չունենք, ոչինչ որ ասում են որ մեզ օգնություն են բաժանել, իրականում ոչ մի օգնություն էլ չի եկել, փոքր կոպեկներ են, որոնք մեզ ոչինչ չեն տվել։ Ոչինչ որ մեր տանը բոլորը հիվանդ են, բայց հիվանդանոցներում տեղ չկա։ Ոչինչ որ նույնիսկ նրանք ում համար հիվանդանոցում տեղ է գտնել, իրենց համար թթվածնային դիմակներ չկան, դեղորայք չկա։ Էս չկա, ոչինչ, բա լավ էր որ նախկիններն էին սենց։ Հիմա ես հարց եմ տալիս։ Էս Լևոնի, էս ՀԱԿ-ի, էս Սահմանադրության բազարի, էս Ջհանգիրյանի, то չգիտեմ էս Վայ Գրիգորյանի, այդ որ մասը իրանց նախկին չի, ինձ կարեք ասեք։ Ձեր մեջ կա մեկը Հայաստանում, որը չնախկին է, ջո նոր է։ Դաժե կոկոլը նոր չի։ Դաժե կլաուզաները նոր չեն, դաժե կնգախուճուժները նոր չեն, սաղ ինը, սաղ նախկինը, 30 տարվա։ Որսից ասես ոչ մի պետություն չի ասում, իմ 30 տարվա պատմությունը, դա նախկին պատմությունն է, հիմա նորն եմ սկսում, այս սալպուշությունները ոչ մեկ չի զբաղվում։ Դուք ինչի՞ս հարցերը չեք տալիս։ Դուք որ կարդում եք, Լևոնը ինչ որ կարծիք է հայտնում սահմանադրական փոփոխությունների մասին առհասարակ կամ ռոլիկներ եք շրջանառում։ Դուք ուզում եք, որ Լևոնը գա իշխանության ու դուք ապրեք նոր Հայաստանում, ու սա օքեյ ելնի, ու դուք թուրքերի հետ օքեյ ելնեք, ու դուք Իսրայելի հետ օքեյ ելնեք, ու սա օքեյ է, ու ոչ մի բան սխալ չի։ Այդ դիլեմայում ոչ մի բան սխալ չի։ Այսինքն այն, որ արևմուտքը Լևոնի հետ միասին, Լևոնիզմի հետ միասին, այդ տրոյական ձին, որի մոդելը հղկվել է, շտկվել է, օգտագործվել է այնքան երկրներում, որ հատկապես կարդացած մարդը ես զարմանում եմ, էլի, պոլիտոլոգիա սովորած, ոչ թե Բրյուսելի պոլիտոլոգիա ավարտածներ, իսկապես են ինքնակրթությամբ զբաղվող իբրև թե բարդ խնդիրներից չվախեցող, հա, իբրև թե առանց մարդ սպանելու ճանապարհով իշխանության մասին առհասարակ քննարկումներ վարող եւ այդպիսի մտածելակերպ ունեցող մարդկանց դեպքում դուք ստեղ ինչ մի նոր բան եք տեսնում։ Էս օքեյ է սա։
Ձեզ իսկապես թվում է, որ 2015 թվականին այն ինչ որ Լևոնը հրապարակում գոռացել է, որ ցախավելը կողելու է Նիկոլի հետևի տակ, նստեցնի վրան Պուտինի հրաժարականը գրի դնի ջեբը ու տենց նաղդի Մոսկվայի վրա, այդ սաղը տենց բռնելու է, որ հետո խուճուճը սենց նավսյուժիս, տենց մի հատ Նոբելյան բանի մրցանակ սենց խփի դոշիմ, վերընկնի խավիար ուտի ու տենց ես իմ կոնյակ խմի, դուք իսկականից ձեզ թվում է, որ դա ռեալ է, կամ այդ սաղ այդ մտավորականները, որը տես թավշե ես իմ գրողուսև ցավերի մեջ եք ընկել, ինչ որ տես տվայ տանկների մեջ եք, տո դուք սիրում եք թավիշը, տո նախկինը էս էր, տո այն մեկը էս էր Ոչ մի բան նոր չի, հասկանում եք? Այս սաղ, այս գունավոր հեղափոխության, այս սրանից հետո ստեղծված այս իրավիճակում ոչ մի բան նոր չի։ Այս արևի տակ նոր ոչ մի բան չկա։ Դուք այդ ինչ մի եսի միջ մտավորականներ եք, որ սա այս պարզ բաները չեք տեսել ու դուք չեք հասկացել, որ 3 միլիոնանոց երկրում դուք չեք կարա, այդ մի հատ ական լինի Հայաստանը, այն գեոքաղաքական շարժերի դաշտում, որը գոյություն ունի ամբողջ մերձավոր արևելքում, մենք մի հատ այսպես ական ենք։ Այդ ականի թելի վրա յա թուրքը կարա կողի, յա ռուսը կարա կողի, մեզնից գնում է չպայթենք ժողովուրդ ջան։ Մեկը իրան կողելու են ոտի տակ։ Իսրայելն է կայֆերի մեջ ընկած։ Այս որ ես սաղ բացատրում եմ, ես դա չեմ անում, որտեվ ես ուզում եմ ինձ ինչ որ մեկը, չգիտեմ, չեմ ուզում ոչ մի բան։ Բայց ես տեսնում եմ, հասկանում եմ, ուզում Կասսանդրան Տրոյական ձիու մեջի եղածն է տեսել, ես սրանց եղածն եմ տեսել, ու տեսել եմ սաղ կյանքս, ես տեսել եմ իրենց, ես իրենց I've seen the making of Nicole, I've seen the making of Levon, ու դու գալիս եք ինձ ասում եք, բայց իրանք այս մեկին սենց էր անում, այն մեկը որ եկավ իշխանության սենց էր անում, իրանք սաղ պետք է դատվեն, դա սաղը դատվեք գնացեք, սաղը կամ կաշառք եք վերցրեք, կամ կաշառք եք տվել, կամ չգիտեմ ԽՑԲ-ով եք զբաղված, կամ եսի ինչով եք զբաղված, վտոգ եմ ես պետք է, լիքը զենք, միասնական մտածելակերպ, եկեղեցուց չկպնես, բանակից չկպնես, ով որ իմ սահմանը անցավ տալիս են գյուլեք սատկենք, էսա ճիշտը, ուրիշ ոչ մի բան չկա, ինչ մինգել եք տվայ տանկների մեջ, դուք չգիտեք, եկեք մտածենք, Այ Լևոնը որ ասում է, որ նախագահական մոդելին այլ ընտրանք չկա, այս մյուսը որ ասում է, չգիտեմ ինչ այդ հին պլաստիկից մեկը Պարույր Հարիկյանն է տենց էլի, հա նվագում, չգիտեմ ինչի է նվագում, բայց արդեն ստեղներ է սա հասել, որտեվ այդ անտեր խեղճ ու կրակ այդ սահմանադրությունը բռնաբարին թողին իսկականից, ով ոնց գալիս է, տենց ուզում է զախոդվի։ Ախպեր ջան, դուք եղածը կարաք իրականացնեք։ Ձեզ թվում է սահմանադրությունն է մեղավոր, որ կոկոլը հայվանությամբ է զբաղված։ Կոկոլը հայվանություն անում, որտեվ կոկոլը հայվան է։ Ու կոկոլը սահմանադրությունը խախտել է, սահմանադրությունը իրեն չի տվել այդ իրավունքը։ Իր անասուն Արսեն Թորոսյանը խախտել է, այն մյուս չգիտեմ Արայիկը Միրզոյան խախտել է, իրանք սաղ հանցագործներ են։ Այդ ոչ թե որտեղ օրենքն է վատ, հասկանում եք։ Այլ դուք եք վատ, որտեղ դուք վատ մարդկանց բերել ձեզ թակավոր եք կարգել ու ասում եք օրենքն է մեղավոր, որտեղ այնց հեշտ է։ Այդ խեղճ օրենքը ոչ ձեն ունի, ոչ բան ունի, այդ խեղճ Ֆեմիդայի աշկերը չի մենակ կապած է Հայաստանի դեպքում։ Բերանն էլ է կապած։ Թուրն է ձեռի ծառել եք, դրել եք այն չգիտեմ Սորոսի ծռերի ձեռը, կշերքը ձեռի ծառել եք, դրել եք այնտեղ չգիտեմ Սորոսականների ձեռը, լարես տանայք այնպես կշերքը առած քաղաքում մանագալ, տալայ տուրայ, հա, ոչ մի թուր չկա, որ ինքը այդ կշերքի հետ այդպես սխալ բաներ անելուց, հա, թուրը մի հատ իշնի գլխին ասել է ծյոծ։ Ծյոծիլ չի էդի, ոբշեմ շապակլեկա ինչը գրողուսև ցավայ լարիսկա, շապակլեկի կռիս ոբշեմ, շապակլեկը Սորոսն է, ինքը դες տրանսգենդեր կայֆեր երևի սիրելուց կլինի։ Էս ինչ կայֆերի մեջ ես դուստը, էս ինչ ես խոսում։ Դու ով ես ԱԱԾ-ի ռեֆորմով զբաղված, դու ես հայ եկեղեցու պատմության մասին 2013 թվականից դասընթացի բովանդակային առումով, ժամային առումով, դու ինչ որ աշխատություններ գրածել ես, դու քուչի հայվանն ես, հա։ Այ կռիս։ Սա Հայաստանը այդքան զիբիլի կռիսներ կան, հա։ Այս Սորոսը ոնց եկավ սրա վրա տոշկվավ ու այս քաքերը ստեղծ sorry այս ապուշությունները ստեղծած ու թափեց ժողովրդի վրա բանակը ոնց պետք է լինի եկեղեցին ոնց պետք է լինի մենք չունենք այդպես հայկական մտածելակերպ նստենք մտածենք ոնց կլինի որտեղ այս մտածող մարդիկ տեսել եք Հրեր Թովմասյանը ինչպես է խոսում դուք լսել եք Ալեքսանդր Ազարյանը ինչպես է խոսում դուք տեսել եք իրավապահ համակարգից բավականին հմուտ ճիշտ ազգի մասին մտածող մարդիկ ինչպես են խոսում դուք լսել եք այդպիսի գեներալների չէ Այսինքն այդ որակի մարդիկ են, որ պետք է քննարկումներ գեներացնեն, թե մենք մեր ինքնության առումով ինչ ճանապարհ, ինչ ռազմավարություն ենք ուզում վերցնել։ Ինչ է սորոսական շպանային այդ դրսի գունավոր ապուշ հայվանությունը։ Բերեց ես կարգել ղեկավար ու մեղադրում եք օրենքը։
Եթե դուք ունեք անողնաշար ՀՔՑ եւ անողնաշար դատախազություն, իրանց աչքի առջև ՀՔՑ-ի աշխատողներ, դատախազության աշխատողներ, ստատիստիկան, որը դուրս է գալիս Հայաստանից, ձեր աչքի առջև է ձևավորվում։ Կորոնավիրուսային ստատիստիկան ունի կոնկրետ հասցեատեր։ Այն մարդը եւ մարդկանց կոնգլոմերատը, որոնց հանցավոր գործողությունների կամ անգործության կամ անպուտության հետևանքով մեր քաղաքացիները հիվանդանում են եւ մահանում են։ Կա կոնկրետ հասցեատեր։ Ձեզ համար պատրաստվել է այսինքն կոնկրետ մի ամբողջ դավթար ապացույցների, ժամանակային առումով, բովանդակային առումով, քայլերի առումով, այստեղ այսինչը սխալ եղավ, այստեղ այնինչը եղավ, ահա, ապացուցված, փաստահավաք խումբ կա վերջապես, հա? Հասարակական կազմակերպությունների մի ամբողջ բույլ կա, որոնք կարող են ձեզ հետ աշխատել։ Ձեզ բերեցին մեկ Հայաստան կուսակցությունից, նաև Դաշնակցությունը, նաև ԲՀԿ-ն, հա? Նաև Հայրենիք կուսակցությունը, ձեզ պատրաստել են ապացույցների մի ամբողջ բազա, բերել դրել են ձեր դիմաց։ Մեկը գրել է բարև մեկ հարց կարելի է, ուրեմն ֆիքսեք, ես տենց սահմանադրություն ունեմ իմ էջում, ով որ ինձ գրում է բարև, ես իրան չեմ պատասխանում բարև, sorry, this is ռեկլամնայի պաուզա, ես հետո կշարունակեմ։ Գրում եք ոնց եք, ես չեմ պատասխանելու ոնց եք։ Գրում եք բարև մի հարց կարելի է, եթե դուք արդեն այդ հարցը գրել եք, obviously այդ հարցը այդքան էլ էական չի, այսինքն դուք գրում եք հարց կարելի է, արդեն դուք հարց տվել եք, դուք կարող եք արդեն ձեր բուն հարցը տալ, որը դուք ուզում եք տալ, okay? Այնպես որ սենց գրողներին ես միանգամից բլոկ եմ ուղարկում, որտեվ զռլամա ժամանակ չունեմ ձեր վրա, շատ խնդալու բան է, իմ լայվի ժամանակ սենց բաներ եք ուղարկում, մի արեք այդ թավշյա դեբիլ հայվանությունները, աճեք մեծացեք, в общем գնացեք մի 10 գիրք կարդացեք, Պլատոն Արիստոտելի նկատի ունեմ, մնացած այդքան է գիրք չի, հետո նորը սենց ապուշություններ գրեք, okay? Ու կենտրոնացեք այն ամեն ինչի վրա, ինչ որ ես ասում եմ հիմա։ Այս էլ է թավշյա տակտիկա, իմ խոսած ժամանակ յանը մեսիջ ուղարկեց այս բան, էլի, իրանք ձյաց չեն, ինձ լակոտ են, գուճի լակոտ։ Մի արեք այդ բաները։ Սովորեք ինչ որ ձեզ ասում եմ, որովհետև մարդիկ մահանում են։ Ու ապացույցների կոնկրետ բազա կազմվել է, բերվել, դրվել է, այսինքն սիրուն ՀԿՑ-ի քթի տակ։ Հա? Իրավագիտություն սովորած, իրավագիտական բլա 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 միջավայրում մեծացած, մարդու աշկի առաջ դրվում է ապացույցների մի ամբողջ բազա։ Այդ մարդը ունի գոտկատեղից ներքև համապատասխան պարունակությունը, գնա այս հայվան անասունին, որը օրենքներ է ոտնահարում, իրավունքն է խախտում, սահմանադրությունն է խախտում, գնա այդ դրան բռնի ու բերի ասի, հələ մի հատ պատմի։ Ինչ գործուներ կնի կդ Բրազիլիայում, իսկ Բրազիլիայից առաջ Լատվիայում, ես Լատվիայի մասն եք խոսամ։ Հələ մի հատ պատմի, Կոկոլ ջան, հələ մի հատ մի րոպե, մի հատ լայվի կնոպկեն սխմեք, դե давайте Կոկոլ ջան, հələ մի հատ պատասխանի անհարմար հարցերի։ Այդ խիչ եք այդ մտավորականներով, այդ չգիտեմ ինչերով, ասում եք սահմանադրությունն է վատ, պետք է պայման սահմանադրությունը փոխել, բայց չեք մտածում, որ դե հայվանանասուն կա, որ կոնկրետ օրենքները խախտել է, ու դա սահմանադրության հետ կապ չունի։ Լյուբոյ բռնապետ, ինքը բռնապետ է նրա համար, որովհետև ինքը խախտում է լյուբոյ օրենսդրություն։ Դու ուզում ես ձախակողմյան եղի, ուզում ես աչակողմյան եղի, որպես երկրի եղի կրոնական իսլամական գրողուսերցավ էս եղի, այն եղի բռնապետը, okay? Ինքը ոչ մի բանի արժեք չի կարող, ինքը ասում է իմ երկրում պետք է լինի դատավոր, որ ինձ ոչ չի ասում։ Իմ երկրում պետք է լինի ազգային ժողով, որտեղ 89 հոգու այսպես լարում եմ հետևից, այսպես Լևոնը ոնց է իմ հետևից այդպես ցախավել եմ մցրել։ Եթե ցախավել եմ մցում եմ դրանց հետևներս, ես լարում եմ, հելում գցում եմ քուչեկը, հիվանդ անտեր շուն սատկելով, հելում գալիս են 89 կողմ ձայնով, ձեզ միաձայն անցկացնում են, որ դուք գույքա հարկվեք, չգիտեմ ինչա, հարկվեք, տուգանվեք, այս կայֆերով ապրում, հա։ Այդ օրենքը չի մեղավոր։ Մեղավոր եք դուք, որտեղ դուք ախլը հպատակ եք, դու ես ոչխարն ես, որ հակել եմ, որտեղ ձեր գանգերը սրանից է։ Այս ոչխարին յա 10 կոնստիտուցիա, յա 10 կոնստիտուցիա մեկ է, այս գելն էլ մեջները թաքնված, իր համար կայֆավա տալնում։ Ես մի հատին կուտի, հետո մեկին կուտի, հետո մեկին կուտի, հետո մեկին կուտի, կայֆավա կլինի, ինչ չուտի։ Իրան պետք է հայրենիք, իրան պետք է պետություն, թքած ունի։ Բայց մարդը բռնաբարել է այդ օրենքները, մենք բռնեք, մարդիկ մահանում են երկրում, ինչ չեք բռնում։ Մերժել են ապացույցները, որովհետև ինչ որ տես մի հատ բզիկ, դե որ պետք է լինի, կգտնեն այդ բզիկը, դա էլ օրինազանցություն։ Հիմա այդ գործը ներկայացված է դատախազությանը։ Հիմա մանեն գալի տնեք դատախազության գոտկատեղից ներքև ինչպիսի պարունակություն կա։ Թե ընդեղել են ոչխարներ։ Ուսաղիկական սերի, որոշի բանի չկա գոտկատեղից ներքև։ Ձեր հայրենակիցները մահանում են,
Դուք սաղ տակազվիցա, այսենց գանգ եք, շտեմարան եք, վունդր կինդ եք, այսենց, հա սաղը չգիտեմ ինչ եսի ինչ ձեզնից ոմանք այտենց եսի ինչ ընտանիքներում մեծացած, կաթի հետ իրավունքի բանը տեսություն եք այսենց խմել, բայց никак не разбирается, ես մարդը չի հասկանում, իմ ասենց բռնեմ Նիկոլին, չբռնեմ Նիկոլին, խախտելա, վրոդի խախտելա, քիչ է էլի կաթի մեջ իրավունքի տեսություն խմածելնել է, մի քիչ ոտ տղամարդկություն է պետք է կազիվից խմածելնել, ու չի ստացվում ինչ որ։ Ու ձեր մեջի տղամարդ դատավորների դեմ դուք ընդունում եք այս վակխանալյան։ Հա, Հրեր Թովմասյան, Ալվինա Գյուլիմյան, որ դες սենց ասեն, դասախոսություններ են, դες մարդ ուտեղ են դրել դեր միասը։ Բա ուր է ձեր սալիդարնեստը։ Ու ինձ թվում է, մենք ունենանք իրական հեղափոխություն, այդ իրավագիտակցական առումով, քաղաքագիտական առումով, երբ որ մենք հասկանանք քաղաքական գործընթացների իրավական շարժառիթների կարևորությունը, հա, եւ կարողանանք երևույթային ձևով մտածելով կանգնել ճիշտ դատավորների, ճիշտ աշխատողների կողքը, իրենց քաջալերել, որպեսզի իրենք իրենց լիազորությունների սահմաններում գործեն, թքած ունենանք 10 պաշկա 1000 միլիոն պաշկա փող ունեցող Ելիզավետիչների վրա, որոնք էլի տրոբիդարն են, ու իրանք ասում են, «Օե, I wish I could veto this, but I can't because the queen hasn't allowed me sense. Էլի վիճակն եմ, I wish I could, I would, should have, would have, could have, չես կարող մի արա, հրաժարականդ գրի գնա թագու չգիտեմ կաբլուկիտա կապրի, ինքը կոնկրետ չունի, ինքը ասում է ես չունեմ, գոնե ինքը ազնիվ է, հիմի դուք երեխեք ջան, դատա իրավական համակարգով դուք պարտավոր եք մեր ժողովրդին, այս օխլո թմբիրից, հանեք, դուք ունեք այդ կրթելու միսիան, որը նաև ունի ցանկացած քաղաքական ուժ, պետականամետ, դիմադիր թե ընդդիմադիր, ոչ թե Նիկոլավարի դիմակ դրեք, որպեսզի դուք քաղաքակրթությունը իմանաք ինչ բան է, այս է իմ կինն էլ այտենց մի դիմակով սենց ելույթ կունենա, առաջին AM-ում, որտեղ մի ժուրնալիստ կա, այսպես կլպստի, կլղոզի խուճուճի համապատասխան վայրերը, իրանք բոլորը կներկայացնեն, որ իբրև թե կա մի հատ ջգյար ամերիկահայ ընկերություն, կազմակերպություն, որ ասես ջգյար պատվաստանյութ ասես պատրաստում, իսկ պատվաստանյութից առաջ ինքը ինչ որտես դեղորայք է սարքել ամեկի ու սաղ էլիտան հերոստատեսային թավշյա, այդ դեղից է խմում, բայց սաղ վարակվել են եւ այլն, հենց որ իրանք կնիկը երբ որ հելնում է այդ անտերությունը դուսա տալիս սաղ խափում է, ժողովրդերի գնում մեռնում է, հա, այսինքն իրանք օրինակ ծառայել դա քաղաքակրթության նշան չի, դա պոպուլիզմ է։ Դուք ունեք այդ քաղաքակրթական ցենզը բարձրացնելու եզակի հնարավորություն, այդ հնարավորությունը հիմա է։ Եվ դա պետք է լինի եզակի նախադեպ, որովհետև եթե նախկինում մենք չենք ունեցել մեր անկախ պետականությունը, մենք չենք ունեցել մեր անկախ դատական համակարգը, մեր դատավորները, մեր օրենսդրական դաշտը, մեր այսպես ուրույն կայացած իրավագետները, որտեղ եղել ենք, չգիտեմ, ԽՍՀՄ-ի մաս, եղել ենք թուրքական լծի տակ, չգիտեմ ինչի տակ եւ այլն, չեն կարողացել, բայց որոշակի այդպիսի պետական ֆունկցիաներ իրականացնելիս է եղել հայ եկեղեցին, բայց հիմա մենք ունենք ձեզ հասարակությունը պետք է հասկանա, որ ինքը կարա ձեզ ապավինի եւ պետք է մենք ստեղծենք այս եզակի նախադեպը, որպես շարաչուն ապտակ տարածաշրջանային բոլոր գեոքաղաքական սխալ խաղացողների մեր տեսլականի առումով սխալ, իրենց համար ճիշտ է, բայց մեր համար սխալ է։ Այն ինչ որ կոտորել են մեր հայ քրիստոնեական պետականության հիմքերը թուրքի յաթաղանով 6 դար շարունակ, մենք պետք է կարողանանք այս նախադեպը օգտագործելով ճիշտ դատավորների կողքը կանգնելով, այդ անիվը, այդ pattern-ը, այդ օրինաչափությունը մենք կասեցնենք, որպեսզի նույն սխալը նույն ձևով այլևս չգործենք։ Դա հրաշալի առաքելություն է, դա շատ առաքինի առաքելություն է։ Ու դուք բոլորդ ԱԾ-ում լինեք, ՀԿՑ-ում լինեք, դատախազությունում լինեք, որտեղ էլ լինեք, դուք կրում եք դա ձեր մեջ, ձեր տված երթումներով, ձեր անցած ճանապարհներով, ոչ թե կոռումպացվածների, որտեղ լնգուլավազներ կան, ես տեսել եմ դուք ոնց եք սովորելուց եղել եւ այլն, հա, ես դրանց մասին չեմ խոսում։ Այն որ ասած քյարթերենից չեք կարում կտրվեք, այն որ գրական հայերեն խոսալուց լեզուները փաթ անգնում չեք կարում, այդ տեսակի մասին չի խոսքս։ Ճիշտ իրավական գործիչների մասին է։ Դուք պետք է այս պոպուլիստերին քոթակեք մեր սահմանադրությամբ, մեր սահմանադրությունը պետք է այսենց անհասանելի լինի կեղտոտ հակահիգիենիկ ձեռքերին, կեղտոտ հակահիգիենիկ բերաններին, կեղտոտ հակահիգիենիկ տարրերին։ Սահմանադրությունը որփի գլուխ չի, որ ինչ որ քորանտեր իր մատենադարանի պատվալներից ժամանակ առ ժամանակ դուրս գա ու սկսի խուզել։
իրանց քաղաքական նպատակները, ես այսօր էլ ասեմ ու վերջացնեմ, ու գնանք քնելու, այդ Լատվիայի քարտեզը, որ ես այսօր իմեջում դրել եմ, որ Լատվիայի պարլամենտի անդամներից մեկը շրջանառում այսպիսի քարտեզ, Ռուսաստանի Դաշնության մասնատված քարտեզը, եւ մեկը ճիշտ մեկնաբանություն էր գրել, որ սա Օվերտոնի պատուհանն է, որ այս զրույցը բացում է եւ այլն եւ այլն, ես վաղուց հետևում եմ եւ ներկայացնում եմ այդ քաղաքակրթությունների պայքարը, ես ներկայացրել եմ հետ սառը պատերազմյան գործընթացները, միջազգային համաձայնագրերի առումով ես ներկայացրել եմ գեոքաղաքական շահերը երկու մեծ քաղաքակրթական թևերի միջև, ԱՄՆ-ը, ՆԱՏՕ-ն, Արևմուտքը, նրանց հարող տարբեր պետությունները այլ տարածաշրջաններից, ինչպես նաեւ մենք ունենք Չինաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը եւ սա իսկապես բիտվա за будущее, հա, ապագայի աշխարհի կառուցվածքի շատ մեծ խաչմերուկային կռիվ է հիմա պայքարը եւ մենք պետքա շատ ճիշտ դիրքորոշվենք այս պայմաններում եւ գործենք մեր գործընկեր իսկապես մշակութային առումով ես բազում լայվեր ունեմ Կոստանդինուպոլիս բառը եթե search անեք, չգիտեմ, ումոր հետաքրքիր է գրեք ես ձեզ կուղարկեմ քաղաքակրթական առումով մենք Իրանի Իսլամական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Չինաստանի հետ ունենք շատ մեծ ապագա կառուցելու ավելի մեծ նախադրյալներ օգտվելով բնականաբար նաեւ արևմտյան որոշակի կոնցեպտներից, որոնք գոյություն ունեցել մեր հայ իրավագիտակցության ակունքներում, այսինքն մենք պետք չի դրսերից ման գանք, մենք ունենք այդ արժեքները, մենք պետքա ոչ միայն ինքնավստահություն ունենանք այդ արժեքների վերակազմավորման առումով, այլ վերակազմավորումից հետո ճիշտ բարեփոխումներ եւ ռազմավարություն մշակելու առումով։ Հիմա այդ քարտեզը, որ այդ լատվիացին ներկայացրել էր, ինքը այսօրվա պատմություն չի։ ՆԱՏՕ-ն բազում տարբեր տրեյնինգային ծրագրերը միշտ ունեցել հետ սառը պատերազմյան ժամանակում, հատկապես թիրախավորելով հետ խորհրդային տարիների, խորհրդային տարածքից, սոցիալիստական բլոկի երկրների տարածքից, այդ թիրախային լսարանների համար ես մի քանի լայվերում անդրադարձել եմ, հիմա նշում այս հետաքրքիր պահը, երբ որ Չեչնիայի պատերազմներով, երբ որ Ռուսաստանի Դաշնության հումքային արտադրության արդյունաբերությանը թիրախավորելով անգլոսաքսոն բիզնեսը արևմտյան բլոկը չկարողացավ 90-ների ընթացքում շատ արագ ձևով, այսինքն դա համար կոչվում է պրիխվատիզացիա, հա, որպեսզի իրանք այս ամեն ինչը գրփեն այնպիսի արագությամբ, ինչպես ստացվել է աֆրիկյան երկրներում, ասիական երկրներում եւ այլն, իրենք հասկացան, որ այս տրոյական ձի կոնցեպտները գունավոր հեղափոխություններ, հեղաշրջումներ, անընդհատ քաոսի շարունակություն, դա տրոցկիստական մոտեցումը, դա նոր չի, all this time this strategy, բոլոր կայսրություններն են հեգեմոնիկ, այսպես նկրտումներ ունեցող կայսրությունները միշտ ունեցել են այսպիսի ծրագրեր, Ամերիկան որևէ բացառություն չի։ Իրենք հասկացել են, որ այդ ստրատեգիաները Ռուսաստանի Դաշնության պես հսկայական ֆեդերալ այդ պետությունում իր տարբերություններով հանդերձներ դնելու համար իրանք չունեն այդքան ռեսուրսներ, ֆինանսական, այնտեղ մարդկային ռեսուրսներ եւ այլն, իրանք չունեն այդ ռեսուրսը։ Իրանք ասել են եկեք ներդնենք Չեչնիայի պատերազմը, երբ որ տենց Պուտինը փաթաթեց մցրեց Ամերիկայի եւ Սաուդական Արաբիայի եւ Թուրքիայի համապատասխան վայրը, իրանք ասեցին եկեք ստրատեգիան փոխենք։ Եկեք թիրախավորենք ավելի փոքր երկրներ, որոնք սահմանակից են Ռուսաստանին, այսինքն Ռուսաստանը, եթե պատը, իր Բերթի պատը, իր ամրոցի պատը, այսպես կառուցեց իր սահմաններով, պատահական չի, որ այսօր հիմա իրանք օրենք են անցկացնում սահմանադրական դրույթ, որ Ռուսաստանի Դաշնության տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնելը, այդ կոնցեպտների ուղղությամբ որոշակի գործունեություն իրականացնելը համարվելու է քրեական արարք, հա? Իրանք ասացին, այս պատին մենք չենք կարող կապնել, այս պատի տակ գտնվող, հա, կոպիտ ասած, ամրոց քաղաքից դուրս գտնվող գյուղեր, փոքրիկ քաղաքիկներ, գյուղաքաղաքներ, թիրախավորենք դրանց, ու այդտեղից գնաց ֆինանսավորումը, թե սորոսական, ես անդադ Սորոս եմ ասում, բայց ինքը կոնգլոմերատ է, դեմոկրատների, հանրապետականների, ամեն մեկ իր գաղափարական ճյուղով, միտեղ նույնիսկ մուսուլման եղբայրների ներթափանցմամբ, մյուս կողմում ավելի շատ այդ LGBT աղանդավորական ներթափանցմամբ, անընդհատ եղել է ՆԱՏՕ-ի էլեմենտը։ Այսինքն, որոշակի խմբերի տրեյնինգներ իրականացնելուց Տալինում, Ստոկհոլմում, Ուպսալայում, Բերլինում, գերմանական ինչ-որ մի այլ գյուղում, Հունգարիայում, Չեխիայում, Թիֆլիսում, ժամանակ առ ժամանակ ներկայացրեք այս քարտեզը,
ինչպես է մասնատվելու Ռուսաստանի Դաշնությունը, որպեսզի իրենք հասկանան, որ իրենք այսպիսի մեծ գլոբալ առաքելության մի մասնիկ են, այս փոքր ազգերը, եւ սա սառը պատերազմի ընթացքում ամերիկյան գեոքաղաքական ռազմավարության the key element արմատական գործոններից մեկն է այս տեսակ մոտեցումը փոքր ազգերին, ինչից իրենք իբրև թե խոստում էին տվել հրաժարվելու ԽՍՀՄ-ի հետ սառը պատերազմը ավարտելու բանակցությունների ժամանակ։ Այսինքն իրենք ընդհատելու են այդ նատոյական, այդ մտածելակերպը մեկը մյուսի դեմ, մեկը մյուսին բզկտեն եւ այլն եւ այլն։ Դեռևս երկրորդ համաշխարհայինից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներում էլ Կանադայում էլ շատ հետաքրքիր ֆորմատով պահպանվել էին լեհական, լատվիական, ուկրաինական համայնքներ։ Չեխերը, հունգարացիները կան, բայց այդ նշած առաջին երեքը իրանք եղել են ամենակենտրոնական այն դսել, հա, այն բջիջը, որտեղ իրենք պահպանել, աճեցրել են այսպես կոչված ստրկացած ազգերի ազատագրման ոգին, բլա բլա բլա, եւ դրանց մեջ շատ մեծ թիվ են ունեցել նացիստական, ֆաշիստական կուսակցության հետ աշխատած, ֆաշիստական, նացիստական բանակային ստորաբաժանումների հետ աշխատած, այնտեղ ներգրավված, ուղղակի նացիկներ, թե ուկրաինացի, թե լատվիացի եւ թե լեհ, որոնց հետ երկրորդ համաշխարհայինի ընթացքում որոշակի բանակցությունների հիման վրա ԱՄՆ եւ Կանադան ԽՍՀՄ-ի հետ համաձայնեցրել են, որ իրենք նրանց կոթևանեն իրենց երկրում եւ զարգացրել են այսպես կոչված ճնշված ազգերի չուտենց օրենսդրություն էլ կա, որ իրենք հետո, երբ որ իրենք երկաթյա վարագույրը դրեցին, ոչ թե ԽՍՀՄ, դակուսը։ Ավետիս Sorry. Okay, որ իրենք կազատագրեն հետագայում ԽՍՀՄ-ում մնացած իրենց եղբայր ազգերին, որոնք ստրկացած են։ Ու այդ կոնցեպտով անընդհատ, այսինքն այդ բաժանված քարտեզը, այդ քառատված քարտեզը Ռուսաստանի Դաշնության ինքը հին է։ Ու ինքը պլան Բարբարոսայի շարունակությունն է։ Եվ այդ կոնցեպտը հիմա շատ ավելի սրացված է, որովհետև ես անընդհատ նշել եմ, չէ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական 5 անդամները իրենք իրականացնելու են որոշակի նոր բանակցություններ սեպտեմբեր ամսին։ Հիմա, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը անցկացրեց իր սահմանադրական փոփոխությունների մի ամբողջ փաթեթ, իրենք սկսեցին ավելի գործուն ձևով հակազդել այս արևմտյան զառազային, դա լինի մերձավոր արևելքը, թե դա լինի նատոյի որոշակի գործունեությունը, այդ նույն արևելյան եւ կենտրոնական Եվրոպայում, ինչպես նաեւ շատ ավելի վտանգավոր, նաեւ հյուսիսային Եվրոպայում, որտեղ այնտեղ կային նատոյի ռազմաբազաներ, որոնք սառը պատերազմի ավարտից ի վեր իսկապես ԽՍՀՄ-ին տված խոստումների հիման վրա փակվել էին։ Հիմա իրանք նորից վերաբացվել, fully functional, օրինակ Իսլանդիային եւ այլն եւ այլն։ Ես միշտ կենտրոնացած խոսել եմ Իրանի Իսլամական Հանրապետության հետ կատարվող երևույթների մասին, մերձավոր արևելք, էլա դու աղապի, էլա դու, էլա։ Էլա։ Ներկայացրել եմ դա, բայց իրականում այդ հակամարտությունը մենակ Իրանի Իսլամական Հանրապետությունում չի, միայն այդ մերձավոր արևելքը չի, ինքը գալիս է, այտենց ցանկալիորեն, այդտեղ ենք մենք ոսկորին կանգնած, ինքը գալիս է, այդ բախման գիծը, հա, ճակատի գիծը, առաջնագիծը, Իրանի Իսլամական Հանրապետությունից Արցախ, Հայաստան, այնտեղ վերև հյուսիսային Կովկասա գնում, այնտեղ մի քիչ Վրաստան, այնտեղից մտնում է, մի քիչ Ուկրաինա, ու գնում է արևելյան Եվրոպայով վերև, հասնում է մինչև Իսլանդիա։ Այս ամբողջ առաջնագծով բոլոր մեկը մյուսին հաջորդող ԱՄՆ վարչակազմերը իրականացրել են ագրեսիվ ռազմական սպառազինման վերաբաշխման քաղաքականություն, որի կուլմինացիան տեղի է ունեցել Տրամպի վարչակազմի օրոք, երբ որ մեգա արագությամբ ամերիկյան վարչակազմը մեկը մյուսի հետևից դուրս է գալիս կարևորագույն ռազմական զսպման համաձայնագրերից, միակողմանիորեն,
Եվ միևնույն ժամանակ սա իրականացնում է մի ամբողջ ինֆորմացիոն պատերազմի հետ զուգահեռ, որտեղ ինքը իրականացնելով նման հակաիրավական քայլեր, միջազգային իրավունքի նորմերը խախտող քայլեր, այսինքն իր մեկ բևեռից թելադրվող հեգեմոնիայի գեոքաղաքական շահերից բխող քայլեր է կատարում, բայց մեղադրում է Չինաստանին եւ Ռուսաստանի Դաշնությանը։ Եվ եթե դուք իսկապես հետևած լինեք, կտեսնեք, որ Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը եւ նաեւ Իրանի Իսլամական Հանրապետությունը բոլոր իրենց հայտարարություններում, բոլոր հղումներում միշտ խոսում են միջազգային իրավունքի տեսլականով եւ իրենք ՄԱԿ-ի կազմում հանդես գալիս, իրենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կազմում հանդես գալիս, երբեք չունեն այդ attitude, այդ հավատքը, վարքագիծ, ինչպես որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ Մեծ Բրիտանիան, որի դեպ պատահական չի, որ Եվրոմիությունից դուրս է գալիս, որտեվ առաջիկա պատերազմի ախորժակ ունի, ավելի մեծ վերցնելու ախորժակ ունի, իրենք ուրեմն մերոնք հղում են անում միջազգային իրավունքին։ Ես կողմնակից եմ միջազգային իրավունքի շրջանակներում, ՄԱԿ-ի շրջանակներում գլոբալ խնդիրների լուծմանը։ Ես դեմ եմ, որ ամեն մեկը, ասենք հիմիկվա Տրամպի անցյալ օրը բացատրեցի, այդ նախը առաջին համաշխարհային պատերազմի փուլի իմպերիալիստական ինչ որտես ձգտումներով հանդես գալու իր սենց էգոիստական շահերին ամբողջ աշխարհը ծառայեցնելու նման մոտեցմանի ես դեմ եմ քաղաքակրթական առումով դա ինձ համար ամեն անգամ տարերային մեծ աղետ է բերել իմ որպես հայ ժողովրդի համար չէ մեզ սպանել է մեզ կոտորել է Եվ դուք դա կարող եք տեսնել Պաղեստինյան խնդրի հարցում եւ նույն Արցախյան խնդրի հարցում, որ այդտենց հեգեմոնիկ ձևով Ամերիկայի Միացյալ Նահանգները Բենյամին Նեթանյահուի վարած իշխանական վարչակազմի հետ միասին, հա, իրենք ասում են, որ հա մենք կարանք այդպես Պաղեստինի SSS կետերը համարենք Իսրայելի սուվերեն տարածք եւ անեքսիայի ենթարկենք։ Այսօր ինչ է ստացվում, որ Մահմուդ Աբասը հեռախոսազրույց է նախաձեռնել Պուտինի հետ, որտեղ Պուտինը նրան ասել է, ոչ մենք առաջնորդվելու ենք միջազգային իրավունքի նորմերով, որը թելադրում է, որ մենք պետք է պահպանենք երկու պետություն լուծման բանաձևը, որովհետև միջազգային իրավունքը այդպես է ենթադրում։ Այսինքն այդ հեգեմոնիկ իշխանությունը նիկոլությամբ է զբաղված, ինքը ձևացնում է, որ չկա աշխարհի երեսին օրենք, չկան օրենքներ, չկա միջազգային իրավական որևէ նորմ Եվ իրանք պետք է ամեն ինչ քանդեն, իրանք են այս սրբերը այս աշխարհի, լրիվ Նիկոլությունը, Նիկոլն էլ է տես, չէ, ինքը միակ սուրբն է, որը գալու է, այսօր արտնացավ, ասեց եկեք Ալեքսանդր Ղազարյանի սենց անենք, վաղ արտնացավ եկեք Հրեր Թովմասյանի սենց անենք, այնիչին են հենց անենք, այնիչին են հենց անենք, հետո սաղը չաղու բախտավոր կապրեք, այդ ձևի Ամերիկան է, արտնանում ենք, ձևացնում է, Չինաստանը վատնա, երեք FBI ղեկավարը հայտարարել է, որ Չինաստանը Ամերիկայի թիվ 1 թշնամին է, այդենց։ Դուս են գալիս, ասում են Ռուսաստանի Դաշնության ռազմական հետախուզությունը Աֆղանստանում գումար է վճարելիս եղել թալիբներին եւ այլ տերորիստական կազմակերպություններին, որպեսզի նրանք ոչնչացնեն, սպանեն ամերիկյան անգլիացի զինվորներին։ Իրանց իսկ ռազմական հետախուզության ղեկավարները դուրս են գալիս, ասում են նման բան չկա, բայց nobody is going to listen to them, որտեւ իրանք ուզում են միջազգային իրավունքի նորմերից դուրս գան, որտեղ որ դու դուրս ես գալիս այդ Ֆեմիդայի դաշտից, հա, Ֆեմիդայի բերանը փագում ես, աշկեր փագում, սախ կապում ես Դու ինչ ուզես կանես, չէ՞ հետո Իրան։ Ամբողջ աշխարհին է անելու, Հայաստանին էլ է անելու։ Եվ այդ ամբողջական իրավունքից, այսինքն կտրված, հա, այդ իրավիճակը ինքը սարսափելի է։ Շատ-շատերը կարող ասեն, դա հնարավորությունների նոր առիթ է, գժվում եմ, էլի 3 միլիոնանոց ազգի մեջ, ինչ որ տենց ՆԱՏՕ-ի շվոնձերներ, ՆԱՏՕ-ի շահեր առաջ տարող շվոնձերիկներ Հայաստանում, ասում որ դա նոր հնարավորություններ է, նոր աշխարհ է, մենք ունենալու ենք ծովից ծով Հայաստանեսյանեյան, իրաց թվում է տենց պատառը մեծ է։ Բայց մեր նման փոքր ազգի ռիսկն է մեծ։ Այսինքն մենք этаպին կարող Ոչ թե կարող է, այլ թուրքը դե որ մենք sure որ մեզնից ոչ մեկ սաղ չի մնացել, որպես մենք որևէ claims չներկայացնենք, որևէ պրետենզիա չունենանք այս հողը, այս ջուրը, այս գետը, այս պատմությունը, այս ժառանգությունը, այս մշակութային օբյեկտը եւ այլն, ոչ մի բան ասելիք չունենանք, որտեղ մեռել ենք, սատկել ենք, չկանք։ Սա է իրանց նպատակը։ Ուրիշ նպատակ չկա։ Իրավունքի դաշտից դուրս են գալիս միջազգային, ինչ էր կատարում դեռևս 2006 թվականից որոշակի գործողությունների շնորհիվ, որոշակի մեծ պետությունների կոնգլոմերատի շնորհիվ Աֆղանստանում այնպիսի մեծ հանցանքներ են գործել ամերիկացիների, Իրաքում եւս, բայց իրանք ուզում են պրեցեդենտը ստեղծել հենց Աֆղանստանի օրինակի վրա, որպեսզի նորից չկրկնվի, չէ՞, fake պատմություններ, fake տերորիստական
այսպես կոչված հարցակումներ իբրև թե ԱՄՆ-ի վրա, որից հետո ԱՄՆ ուրիշ ձև չունի, ուրիշ միջոց չունի, բացի գնա այս երկիրը քանդի, այն երկիրը քանդի, այնտեղ նարկոտրաֆիկինգով զբաղվի, այնտեղ human trafficking-ով զբաղվի եւ այլն, հա, Աֆղանստանի դեպքում Պենտագոնի եւ ամերիկյան ռազմական հետախուզության բարձրաստիճան մարդկանց դեմ, կոնկրետ անձանց, անձնական այս ձևով, իրանք մարդկության դեմ հանցագործություններ են գործել։ 2006 թվականից ՄԱԿ-ի հատուկ հանձնակատար կա, որը զբաղվում է դրա հետաքննությամբ։ Եվ Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի, մի շարք այլ երկրների օժանդակությամբ մենք այս տարի ունեցանք, հիմա անցած շաբաթ ունեցանք այդ արդյունքը, որ միջազգային քրեական դատարանին հաջողվում է, այնտեղի դատախազին հաջողվում է հսկայական ապացույցների բազա ստեղծել եւ ամենին ասել, որ նույնիսկ եթե դուք չգաք դատավարությանը, ասելով, որ դուք միջազգային քրեական դատարանի համաձայնագիրը միայն ստորագրել եք եւ չեք վավերացրել, դրա համար դուք ազատված եք արդարադատությունից, միևնույնն է, այս միջազգային ինստիտուտի ձեռքը երկար է եւ մենք սկսելու ենք, այսինքն միջազգային հանրությունը, իրական միջազգային հանրությունը սկսելու է սանկցիաների լեզվով խոսել ԱՄՆ-ի հետ։ Եվ ինչ է ասում ԱՄՆ-ի Պենտագոնի ղեկավարը, պաշտպանության նախարարը, որ դուք ոչ մեկը չեք խոսելու, այսինքն այդ բոլոր մարդիկ ու մեղադրում են մարդկության դեմ հանցագործությունների համար Աֆղանստանում, դուք չեք գնալու, միջազգային իրավունքը չեք հարգելու, միջազգային քրեական դատարանում որևէ ցուցմունքներ չեք տալու, դուք ոչ մի խոսք չեք ասելու։ Այդ ձեր դեմոկրատիայի դարբնոցը։ Այդ էլ ձեր դեմոկրատիայի դարբնոց, որը Բոլտոնի ցուցակով եկել մտել է Հայաստան, սաղից ծարգել է մատի փաթաթան, որոշների ուղեղները կերել են ինչ-որ հիմար հեքիաթներով ու ինչ ուզում անում է մեր երկրում։ Երբ որ ինքը խուսափում է միջազգային իրավական ինստիտուտների նույնիսկ մոնիտորինգից է խուսափում։ Սրանի պատասխան Տրամպը վերակացել միջազգային քրեական դատարանի մասնագետների, դատախազների, դատավորների դեմ անձնական սանկցիաները կիրառել։ Вот это ваша Ամերիկա։ Ու ես գտնում եմ, որ մենք նման հեգեմոնիկ կողմի հետ ոչ մի ընդհանուր բան չունենք։ Այնտեղ ոչ մի սրբություններ չկան։ Այդ իսկ պատճառով իրանք այդ տանգը մեր վրա որ քշել են, իրանք քշում են մեր արժեքների վրա, մեր եկեղեցու, մեր ավանդական արժեքների, մեր ընտանիքի եւ այլն, ուզում են համոզեն, որ մենք չունենք այդ բոլորը։ Մենք ընտանիք չունենք, ավանդություն չունենք, եկեղեցի չունենք, ոչ մի բան ենք։ Դատավոր չունենք, դատախազ չունենք, ոչ մի բան չունենք։ Մի հատ Նիկոլ ունենք, ու վсё, Նիկոլն ու Նիկոլի կնիկը։ Ոնց որ Ալիևները, Ալիևն ու Մեհրիբանը, ոնց որ Քաթարի էմիրը ու Շեյխան եւ այլն։ Ու դա այդպես չի։ Իրավունքի դաշտից ոչ ոք իրավունք չունի դուրս գա ու ասի, որ եկեք ձև տանք, չգիտեմ ինչ մարիխուանա են քաշում, կամ այդ Աֆղանստանի օփիումից են երևի պերեդոզելնում, մենք ձև տանք, որ օրենք չկա, անենք են ինչ որ ուզում ենք։ Չի անցնելու Թավիշ ջան։ Այնպես որ Ալեքսանդր Ազարյանի դեպքում որոշումը կայացվեց եւ շուտով միեդը նաև մեր սահմանադրական դատարաններին օժանդակող որոշումներ կկայացնի, դու կասկած չունենաս հանգարց ու ոչ մի մանիպուլյացիաներով չզբաղվես։ Այնպես էլ մեր պետությունը միջազգային իրավունքը պոլիշոր սարքածների հետ ընդհանուր ոչ մի բան չունի։ Մեզ պետք է միջազգային իրավունքի բոլոր դրույթների համակարգը, որպեսզի մենք մեր պահանջատիրությամբ զբաղվենք եւ ձեր էրզած դեմոկրատիան կփաթաթեք, ձեր սորոսական զավարուխաները որտես կիլոմետրերով գրել եք, Լևոնի հատորներն հետները ու կմցնեք համապատասխան տեղը ձեր սաղ Թավիշի։ Այդ USAID ծյոծյանը կբերեք, դրան է կմցնեք, ոնց որ պետք է։ Որտեւ այս տեղները սա հասել։ Ու այս դատավորները ու մեր այդ դատաիրավական համակարգի աշխատողները, որոնց հուսամ մեր ԱԱԾ-ի համակարգի աշխատողներ կմիանան, ունեն եզակի հնարավորություն ստեղծելու այն նախադեպը, որտեղ մենք չենք թույլ տալիս, որպեսզի մեր պետությունը դարձնեն իրավական բեսպրիդելի Wild West-ի հերթական զոհ։ Ունենք այսպիսի առիթ, ինչպիսին երբեք չենք ունեցել պատմության ընթացքում, օրենքով եւ սահմանադրությամբ առաջ շարժվելով, առանց որևէ պատեհապաշտների մոտ թողնելով մեր սահմանադրությանը կամ նույնիսկ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ որևէ քննարկումների։ Սա է ճանապարհը, որով մենք կհասնենք, ես շատ մեծ հույսեր ունեմ, որ այս ճանապարհով էլ Նիկոլի հրաժարականի կարմիր խալին, այսինքն սիրուն կգրվի, կփռվի իր ոտերի տակ, թող այդ սիրուն չոչանելով հեռանա։ Մեզ ինքը պետք չի։
Այսքանը լիքը բան կարի պատմեմ, բայց երևի արդեն ձեր քունը տանում եմ, չի տանում։ Anyway, ես ձեզ մաղթում եմ շատ լավ գիշեր, ինչ էլ որ մոռացել եմ վաղ անպայման կհիշեցնեմ, մերսի որ միացաք, պետքա կանգնենք արդարության ճշտի կողքը, առանց վախի, բռնենք այդ գոտին, ուզես մնանք կանգնած ու ամեն ինչ լավ կլինի։ Ես ձեզ մաղթում եմ շատ լավ, շատ սիրուն գիշեր, լսեք սիրուն երաժշտություն, գնացեք սիրուն քնեք, սիրուն երազներ տեսեք, առավոտը սիրուն զարթնեք, սիրուն լուսաբաց բոլորի աղջիկներ հաջողություն։